Եթե ուզում ես պատմությունից դասեր خاذել, կերծված պատմությունից ի՞նչ դասեր պիտի خاذես։ Մարդկության պատմության ամենախաղ ժամանակաշրջանում ենք մենք ապրում։ Մարդկություն Աֆրիկայից է եկել։ Եվ հոմոսապիենսը հայ չեր։ Եթե դուք մտածմեք, որ ֆաշիստական Գերմանիայում դուք կընելու եք Շինգլերի ու փրկելու եք Մարկանց, ապա նույն հավանականությամբ դուք կընելու եք ֆաշիստ, որը սպանելու էր Մարկանց։ Թուրքական պատմագիտությունը այս ուղղությամբ փորձում է նաև Անատոլիայի մեջ, մարավանտարևելյան Անատոլիա, Եզրութի մեջ ներառել հայկական ներկայանշանը, որը պեսի Ջնջի։ Ամերիկայի միացյալ նահանգներում դրոցն որ պատմություն էի անցնում։ Անցել պատմությունը ненս երկրած, որ օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթել են ամերիկացիները։ Պատմության դասագրքի մասին ով արտնացավ գրեց։ Առանց դա, ասма ես չեմ կարդացել, բայց երբ որ չես կարդացել ինքն բայց Just think about it։ What of this? Ասում եմը ոդկասթի հյուրներ պատմաբան 7-րդ դասանի պատմության դրքի հեղինակ Սմբատ Հովանեսյան։ Իսկ ամբաթե զրուցել ենք այդ նոր պատմության գրքի մասին, թե ինչ քննադատության են առժանացել կարտեզների՝ մեր պատմության Տիգրան Մեծի պատմական կրկնվող սխալների ինքնագավաթացման եւ այլ հետաքրքիր թեմաների շուրջ։ Անպամն բաժանորդագրվեք մեր ալիքին, ցեղ մեկ լայք կոճակը եւ եթե հավանում եք այն, ինչ որ մենք անում ենք, մեր ոդկասթին ֆինանսապես կարող եք աջակցել Patreon-ի միջոցով։ Շատ շնորհակալություն բոլորին մարդկանց, ովքեր դա արդեն անում են։ Արցախի 097 կոդով հեռախոսահամարների սпасարկումը Հայաստանի տարածքում այսուհետև իրականացնելու է մեր Պոդկասթի ղորցը ներ Team Telecom Armenia-ն։ Սիրելի արցախցիներ, թիմը ձեր համար մշակել է հատուկ սկզբնային փաթեթ 6 ամիս գործելու հնարավորությամբ։ Փաթեթի բոլոր հնարավորություններից առնախապան օգտվելու համար պետք է մտնելal Team մասնաճյուղեր, SIM քարտերը արտիականացնելու և կարգավորներ ստանալու։ Գնացինք։ Սմբաճյան, բարո՞ձես։ Ողջույն, ինչպե՞ս եք։ Շնորհակալություն փառկացծեմ ես верջի մի քանի օր ձերոն ոնց ո՞նց աշատ եք կնարկվում։ Հա, նախատեսվածից էլ շատ։ Հա։ Իսքն ինչներ պատճառը 2-րդ դասանե պատմության դիրքը, հա։ Հիմնականում ավելի շուտ կարելի ասել ոչ թե դասագիրքներ պատճառ, այլ դասագիրքը առիթ էր։ Որտեւ էս ամբողջ աղմուկը, երբ որ հետադարձ վերլուծում ենք, տեսնում ենք, пастоրեն դասագիրքը ընդամենը առիթ էր, որովհետև այստեղ ավելի շատ քննադատության փոխարեն, այսքան ողջամիտ կանադատության փոխարեն սկսեց ձևակերպել եւ ընդothiazք ստանալ կազմակերպված ուղղորդված ուրեմն հարցակում այսպես կարող են ասել որի ընդothiazքում արդեն նաեւ շրջանառության մեջ մտավ բազմաթիվ մանիպուլյացիաներ ձեռնածություններ որոշներին անդրադարձանք որոշներին megenabանեցին պարզապես պարզապես որոշեցի որոշ բաներ մեկնաբանել ուսուցիչների համար եւ պատմության համար, որտեղ սա արդեն թեմա է, հետազոտական լուրջ թեմա է, թե մեր հասարակությունը փաստորեն պատմության մբռնման դեպքում որտեղ է գտնվում եւ ինչ ինչը հասկանում նա պատմություն ասելով։ Ամենահետաքրքիր բաներից մեկը, որը ես դասագրքի ամենասկզբում դույնիսկ այդպիսի մուտքային հատված ունեմ աշակերտների եւ ուսուցիչների համար, որտեղ գրում ենք ինչու եւ ինչպես ուսումնասիրել պատմությունը որ խնդրեմ կկարթակ։ Այստեղ հատվածները տալիս ենք, տեսեք, ի՞նչ է պատմությունը սահմանումից, ինչու ուսումնասիրել պատմությունը, ինչպես ուսումնասիրել պատմությունը այս հարցադրումներով։ Եվ ի՞նչ է պատմությունը հարցադրման կոնտեքստում, մի քիչ པարզաբանում եմ, որովհետև աշակերտը մանավանդ որ այսուհետ 7-րդ դասարանից է այս պատմություն անցնելու և զարմանալիորեն նայեւ շատ շատերը պատմությունը շփոթում են առասպելների հետ, պատմությունը զրույցների հետ են շփոթում, իջնար պատմությունը ճիշտ է հայերեն պատմություն բառով ենք մենք ասում, բայց ինքը շատ գիտություն է։ Եվ գիտությունն անցնելու համար, տեսեք, ասում եմ, որ ինքնորոշ շատերը կարծում են, որ պատմությունը գիտություն է անցյալի մասին։ Սա ամենատարածված թյուրիմացություններից է, որովհետև պատմությունը ավելին է անցյալի մասին մենակ գիտություն լինելու այդ იროղությամբ։ Իրականում այդքան էլ այդպես չէ կամ massamb է այդպես քանի որ պատմություն այն ամենի մասին ինչ տեղի ունեցել տեղի է ունենում կամ կարող է տեղի ունենալ ասինքա ապագայի վերելուց ունի։ Անշուշտ պատմությունը նաև ընդգրկում է ապագայի դիտույթը, որովհետև անցյալ ներկա ապագայի համադրությունը իրեն փոխշահ կապված են եւ չի կարելի դրանք տարանջատված նայել։ Մանավանդ եթե դու պատմությունը ուսումնասիրում ես, պետք է ուսումնասիրես նաեւ ապագայի կոնտեքստում։ Իհարկե ներկայից ելնելով, բայց ապագայի կոնտեքստում հակառակ դեպքում պատմության ուսումնասիրելը դառնում է անիմաստ։ Հա։ Իսկ որ կետերով էր որ ամենաշատ Գնադատությունը սկսվեց կարտեզից հիմնական տիգրանմետիկ կարտեզը, որը ես չեմ սխալվում, որտեղ գրված էր Ադրբեջան։ Այո, Ադրբեջանը կար եւ դա միտումնաբանություն բացարձակ չէ կար, որովհետեւ տեսեք, 83-րդ edge-ի կարտեզն է։ Կարտեզը այս իրողությունը հետեւյալ բացատրություն ունի ներքևը։ Ոմանկ, նայես ասեմ, որ կարտեզների հետ աշխատելու մեթոդը սա դասագրքին նորություններից է։ Նախ կեն գրկերում կա պարզապես կարտեզը եւ կարտեզի վերնագիրը, թե պարզապես։ Այս դեպքում, այս գրքի մեջ կա կարտեզը, կարտեզի վերնագիրը, բայց նաեւ առաջադրանք։ Սա կարեւոր է երկու նաեւ դիտանկյուններից, որովհետեւ մեդիա գրագիտության զարգացման կոնտեքստում շատ կարեւոր է որ աշակերտը կարողանա ուսումնասիրի քարտեզը, տեղայնացնի, համատեքստայնացնի։ Դրա համար, ասենք, քարտեզը վերնագրված է այսպես՝ Տիգրան Մեծի կայսրությունը Քրիստոս ծառայություն թվականին, փակագծի մեջ տրված է ժամանակակից սահմաններով։ Այսինքն ես այստեղ երկու քարտեզ եմ տեղադրել։ Սա ինտերակտիվ քարտեզի, ուրեմն էֆեկտով կառուցված քարտեզ է, որտեղ կա եւ Տիգրան Մեծի կայսրությունը մեր թվարկությունից առաջ, եւ այն տեղայնացվածը հենց այսօրվա քաղաքական քարտեզի վրա։ Դրա համար այստեղ մենակ ինչու է ուշադրություն դարձնում մենակ Ադրբեջանի եւ Զարմանը որ եւ հարձ բարձրացնում էսպես մանիպուլատիվ ձևակերպումներ տալիս որ իբր թե ադրբեջանցիներն ուրային Տիգրան Մեծի ժամանակ։ Ես կշարունակեմ հարցը։ Ռուսներն ուրային Տիգրան Մեծի ժամանակ։ Ես կշարունակեմ հարցը։ Թուրքերն ուրային Տիգրան Մեծի ժամանակ, չէ՞ որ դրանք արդեն պետք է քեզ հուշեն, որ դու ոչ թե 80-ական թվականների մասնա մեր թվարկություն ծառայхва, այլ այս որվա եւ Տիգրան Մեծի կարտեզիով դու այսօր տես Ինչքան տարածքներ փաստորեն ներառել են այսօրվա տարածքներից Տիգրանմեծի կայսության մեջ, եթե ներառենք, տեսեք, Լիբանան, Սիրիա, Իրաք, Իրան, Ադրբեջան, Հայաստան, Վրաստան, Արցախ, Թուրքիա, հսկական տարածքներ։ mm -hmm. Ինքը պետք է այս կոնտեքստում ուսումնասիրել, եւ ես կարտեզը պատկան չի դրել, քանի որ միջազգակերտները հարցնում էին՝ «Լավ, այդ Տիգրանմեծի կայսությունը, որ այդքան հսկական տարածություններ այսօրվա ինչպիսի տարածքներն ներգրկում»։ Ես չունեի կարտես։ Այսինքն նպատակայինը որ այսօր ող ուսանողը կամ աշակերտը վերցնի քարտեզը ու պատկերացնի այսօրվա որ երկրներն էին մտնում Տիգրանուսի այդ թե Տիգրան Մեծի կայսությունից եկել հասելենք այսօրվա փոքրիկ Հայաստանը այդ տարբերությունները անցնելու համար այո եւ ուշադրություն դարձրեք քարտեզի տակ կա բացահայտիր քարտեզը վերնագրով հարցադրում եւ իրար իր աշխարհագրական համտությունները որը երկու մասից է բաղկացած, նույնիսկ գոնե եթե կարտեզից նայելուց հետո պետք է տողատակը կարդաիր, որտեղ հստակ գրված է առաջինը՝ ի՞նչ պետություններ էր ընդգրկում Տիգրան Մեծի կայսրությունը, հենց կոնկրետ Տիգրան Մեծի ժամանակը։ Եվ երկրորդ՝ այսօրվա ո՞ր երկրների տարածքներն են ընդգրկում այն։ Բացատրված է կարտեզը։ Դասինք ոչ մի միտում չկա։ Բացարձակ ոչ մի միտում, ընդհակառակը, եթե շատերին ուզում եւ նեղվում էին որ Արցախի սահմանները ընդգծված չեն, այո, արցախի սահմանները ես չէի կարող դնել 2000+ քարակուսի սահմաններում, երբ որ այդ ժամանակի դիրքը գրում էին, 2020 թվականի ողբերգությունից հետո գինեն Արցախից այդ էր մնացել։ Դա Արցախը չէր։ Եվ նույնիսկ միտեղ հումորով էսպես մի արտահայտություն գտա, ասում են, ասում են որ լավ, եթե սահմանը դեզ այդպես անանգստացնում, ինչու է Ղազմում դիտարկում Արցախը, երբ որ եւ Ադրբեջանը Արցախի Ղազմում չեք Ղազմում, չէ՞ որ սահմանը չկա։ Այո, եթե ըստ ինքնիք հարցադրում ա, բայց հետա քրքիր տرامբանականն է, որ եթե դուք այդպես եք ուզում տեսնել։ Եվ ինչպես տեսնում եք, միտումնավորությունը հենց այս կոնտեքստում, այսինքն թյուրը մբրնումից գնաց հասա որտեղ, ինձ ոմար հարգավ շատ հեշտ գլիներ, կարտեզը պարզապես դնել տիգրանմեցի կարտեզն ու վերջ։ Հարցը փակել։ Մեր ոդկասթի գործընկերն է Red Invest Group-ի անշարժ գույքի վաճառքի մասնակիտ ասված ընկերությունը Red Invest-ը առաքելություն ունի օգնել մาร์կան ծառայաբերական բազմակողմանի խորը եւ կանխատեսելի հասկանալ եւ ապակերացնել անշարժ գույքի շուկան եւ դրանում տեղունե ցող պրոցեսները օգնել նրանց դրա միջոցով կայացնել իրենց կյանքի որակը լավացնող որոշումներ ընկերությունը շատ բծախնդիրը նախագծերի ընդրուսան արծում աշխատում է Հայաստանի լավագույն կառուցապատողների հետ Ներկայացնում է Երևանում եւ ամբողջ Հայաստանում կառոցված նորակառույց բնակերելի եւ ներդրումային նախագծեր, որոնք կառուցվում են ճարտարապետական եւ կոնստրուկտիվ արկա որակի ամենաբարձր ստանդարտներով։ Այս բանակերությունն ունի 14 ավարտված եւ 20-ից ավել ընթացիկ նախագծեր, որոնց կարող եք ծանոթանալ redinvest.com կայքում կամ զանգարել 098 908 908 հեռախոսահամարով։ բայց փորձել եք մեթոդաբանությունը փոխել Ես փորձել եմ օգտագործել, այո, այդ ինտերակտիվ մոդելը անմիջական շփման համատեքստում, որովհետեւ աշակերտը անցյալը տեսնի նաև ներկայում, որը հետեւ ասածինք պատմությունը, դա մենակ անցյալի պատմություն չի, դա նաև ներկայի պատմություն է։ Իս իսկ գիրքը մեթոդաբանության առումով փոխվեր, որովհետեւ ամենաշատ հնչող քննադատությունը մեր պատմության գրքերի ու պատմությունը մենք ոնց ենք ուսումնասիրում, որ մենք ուսումնասիրում ենք ֆակտը տարեթվեր, բայց երբենք պատմությունը չենք նայում վերլուծության առումով, օրինակ այս թվականին մենք ինչը սխալ արեցինք, ինչ որոշումները վերացին այդ կորոստին կամ հաղթանակին, այլ ընդհանրապես թվականից թվական, այս պատերազմն այս թվականից այս թվականը, ես ենք կորցրել կամ ես ենք հաղթել։ Շատ ճիշտ դարձալում ծայրից ծայր փոփոխված է այստեղ դասագրքի հենց ամբողջ բանը, նորությունը այդ մեթոդական կողմն է։ Այստեղ կարևոր էլենք ոչ թե պարզապես ինչ-որ փաստերի, անունների, իրադարձությունների մարդկանց առատությունը, այլ առանցքային հայոց պատմության մեջ առանցքային դրվագների վերլուծությունը։ Եվ օրինակ որ բերենք, ասենք այս դասագրքի նորություններից է մենակ երկու նորություն ասեմ, թե 10 նորություն կա, ռազմավարական 10 նորություն, ինչպես ուսունասիրել դասագիրքը։ Նրանցից մեկը որ յուրաքանչյուր գլուխ որ բացում ենք, սկսվում է Հեն վիր գիտելիկներիդ վրա ձևակերպման կոնտեքստում որտեղ աշակերտը որوشակի արդեն պատկերացում ունի պատմության վերաբերյալ որوشակի բաներ գիտի եւ դա քննարկում ենք եւ տեսեք берём կապում ենք այսօրվա իրականության հետ օրինակ ասենք ինչ ինչ վերափոխություններ գիտես որ իրականացվել կամ իրականացվում են ժամանակակից Հայաստանի հանրապետությունում սա արդեն խոսում այն մասին որ Արտաշեսյան Հայաստանի կազմավորում Արտաշես առաջինի թեման է որտեղ կարևորել ենք ռեֆորմների յերևույթը վերափոխությունների յերևույթը թե ինչպես արտաշես արքան փաստորեն պետությունը ստեղծում է հենց վերափոխությունների համատեքստում Եվ այդ վերափոխությունները այնպես է կազմակերպվում, որ իրոք ստեղծում է պետություն եւ հետո պետք է ծնվի Տիգրան Մեծի կայսրությունը այս ռեֆորմների կոնտեքստումը։ Այդ քննարկումներով ինք արդեն նախապատրաստվում է ដասի թեմայի քննարկմանը, իսկ դասի ավարտին, երբ որ ավելի շուտ դաս բառնել եմ զուգշանում օկտագորցել գլխի հետազոտության ավարտին, ես ունեմ այսպիսի մի հատված, որը բացարձակ նորություն է, երբեք չի եղել մեր դասագրքերի մեջ, ինչու է դա կարևոր այսօր։ <imans> <imans> Բայց աշակերտին, <imans> աշա, <Շ> աշա, <imans> եթե դու պատմությունը սովորեսնում ես եւ չեք սովորեսնում, ինչու պետք է սա սովորի եւ ինչով է այն կարեւոր այսօր։ Պատմությունը ուրեմն դառնում է անիմաստ։ Այս հարցին ի՞նչ միշտ ցտալիս են եւ ասեմ ձեզ, որ այդ փոքրիկ հատվածը գրել ամենադժվարն է եղել ինհ համար։ Մյուս տեքստերը շատ դժվար չէր։ Բայց հատկապես ինչու է կարեւոր այսօրը վերել եւ ձևակերպել նույն Արտաշեսի պահով, եթե կարելի է կարդալ այդ հատվածը, որ պեսին կանկալելի լինի, տեսեք։ Հայաստանի անկախության վերականգնումից հետո Արտաշես Արքան կատարեց մի շարք վերափոխություններ։ Դրան շնորհիվ Հայաստանը ոչ միայն ամբարապندեց իր ներքին կայունությունը, այլև դարձավ տարածաշրջանի ազդեցիկ պետություններից մեկը։ Ինչպես ուրարտուի դեպքում, այդպես եւ այժմ տեսնում ենք վերափոխությունների դրական հետևանքները։ Այսօր եւս պետության կամ հասարակության զարգացումն ապահովելու համար աննրաժեշտ են համապատասխան վերափոխություններ, որոնք կարող են նպաստել նաեւ ակտիվ արտաքին քաղաքականություն վարելուն։ Այս քննարկումը ասեմ որ դոգմատիկ չէ։ Հենց այդ դրա մեջ ինձ ունի սուբյեկտիվության ինչ-որ կտոր կա, որը մարդկանց կարավախացնի։ Տեսեք, սա դոգմատիկ չէ, սա ավելի շատ օկնում քննարկման թեմա է տալիս եւ ուսուցիչը կարող է նաեւ քննարկման այդ հետազոտության ընթացքում ահա աշակերտների հետ երբ որ մանրամասնում են հա թեման ինքը կարող է շարունակություն տալ էլ ինչով է կարևոր այսքան կարակ տարբեր ցարտիկներ այո հենց դրա համար տարբեր ցարտիկները այս դասագրքի համար ամենակարևոր դիտանկյուններն են որ միևնույն թեմային վերաբերյալ կարող են լինել տարբեր ցարտիկներ եւ այդ տարբեր ցարտիկները ըստ պատմության այս ուսումնասիրության մեթոդաբանության պետք է հիմնավորվեն եւ փաստարկվեն պատմության ամենակարևոր բանն է այնպիսի դատաուցում չես անում ուղակի դատաուցնանելու համար պետք է փաստարկես եւ հիմնավորես Հա ասենք օրինակ ասած ես մտածում եմ sense որովհետեւ այս ռեֆորմը արվել է այս նպատակով, այս դու տվել է այս արդյունքը։ Այդ որովհետեւ է ճափազանց կարևոր է, դա հենց պատմության համար առանցքային հասկացությունն է։ Հասկացա։ Իսկ պատմության որ կետօրենն է կվերծրի, որ ամենա կարևորն է ու շեշտադրված դերը։ Հենց այդպեսի ասենք ռեֆորմները ասացինք ռազմական որոշակի գործողությունները, թակավորների որոշ ուրեմն վերափոխությունները, ըհ դեռ հասարակական որոշակի իրողություններ, կրոնական խնդիրներ, մի խոսքով, պատմության այդտեղ հերոսը դասագրքի մեջ նախկինի պես մենակ արքան չի, մենակ զորավարները չեն, հերոսները շատեր են։ Անկամ մշակութային գործիչ ինքը պատմության հերոս է։ Ավելին ասեմ ձեզ, կարող է նույնիսկ քաղաք դառնալ պատմության հերոս։ Ինչ առումով՞։ Օրինակի համար այս դասագրքի մեջ երկու տեղ, երբ որ տեսեք խոսեցինք Արտաշեսի մասին, իմիցանգ Տիգրան Մեծի Փարագային նույն 66 թվականին կնկվել է Արտաշրատի պայմանագիրը։ Մենք ունենք նաև դրանից հետո գալիս է տրթատ առաջին արքան, երբ որ կա 64 տվականի րանդիայի պայմանագիրը։ Այս երկու պայմանագրերը պատմության հերոսներ են։ Պայմանագիրը ինքը պատմության հերոս է, եւ այնտեղ քնարկումների կոնտեքստում ես ուշադրություն եմ հրավիրում աշակերտի եւ ուսուսչին, որ կապեր հաստատեն այս երկու պայմանագրերի միջև։ Սրանք չափազանց կապակցված են եւ ուսագրավ նմանություններ ու տարբերություններ ունեն սկսած առալողակից, ասենք Տիգրան մեծը որ պետք է մտնի Պոմպեուսի ռազմական բազան, հա, այսպես ասած ճամբարը, եւ որը ըստեյության ռոմի մակետներ եւ դա մեր հետազոտողներից նշանակորդ պատմաբան Ստեփանյանն Ալբերտն է իր հետազոտություններ ուշադրություն դարձրել պրոֆեսոր Ստեփանյանը որտեղ մենք տեսնում ենք որ ռոմեական ճամբարը ինքը ռոմի մակետն է տալիս ռոմի խորտանիշն է եւ բացարձակ կարող է համընկնել հենց քաղաքի հետ նույն բանը տեսնում ենք տրթատ արարաչինի դեպքում որը մեկնում է արդեն իսկական ռոմ եւ նույն արարողակարգն ասնում ինչ որ Տիգրանի դեպքում կա եւ պայմանագրի կետերն են հետաքրքիր համընկնումներն ու տարべるություններն են հետաքրքիր այսքան հերոսը նաեւ պայմանագիրն է Այո, շատ հետաքրքիր է։ Իսկ ինֆորմացիան հավաքագրելուց, այդ այդ ընթացքը ոնց արվում։ Վերցնում ենք օնակի հռոմեական աղբյուրներից, պարսկական աղբյուրներից, հայկական աղբյուրներից, ոնց այդ ինֆորմացիան։ Դա բավականին դժվար աշխատանք է։ Այո, հիմնականում օգտվել ենք այդ հին ժամանակաշրջանի սկզբնախբյուրներ, բայց ոչ միայն այդ սկզբնախբյուրները, դրանք առաջնային սկզբնախբյուրներ են կոչվում, այլ նաև երկրորդային սկզբնախբյուրներ, այսինքն գիտական հետազոտություններ։ Այսինքն այս փոքրիկ տեքստը գ հե համար այս այստեղ տեսեք դասագրքին կա նաև մեթոդական ուղեցույցը որտեղ բավականին մանրամասն ներկայացրել եմ ինչը իրենից ենթադրում եւ այստեղ կա հատվածներ որտեղ երբ որ ասենք թեմայի մասին դիտարկումներ եմ կատարում տեսեք արտաշեսյան Հայաստան թեման է մանրամասնությունները տալիս եմ օգնություն ուսուցիչներին այստեղ քննարկում ինչի մասին պետք է ուշադրություններ բաներ դարձնեն եւ տեսեք վերջում նաեւ տալիս եմ քրականության անրաժեշտ քրականության ցանկը հետազոտությունները հա Այստեղ կան եւ հայերենով, եւ անգլերենով, եւ ֆրանսերենով համապատասխան տեքստերը, որը եթե ուսուցիչը ժամանակ կգտնի, կuzena ավելին իմանալ, խնդրեմ կա։ Իսկ դասագեզբանի մեթոդականի ամենավերջում ես դուրս եմ բերել այս ընդհանուրպես հայոց պատմության այս դասագրքին առնչվող հայերենով, հատկապես հայերենով բոլոր սկզբնախփյունները։ Ամբողջովին տեղադրված են վերջում, որ իրենք կարող են այլ սկզբնախփյուններ եւս օգտագործել։ Իմիջալից սկզբնախփյունների տարբերակը դասագրքի մյուս առանձնատկություններից ու առավելություններից է, որ նախ կինում երբեք չի եղել։ Այսինքն, տեսեք, սկզբնախփյունը տեղադրվել էր դասագրքի մեջ, կա։ Նախ կին դասագրքերի մեջ սկզբնախփյունը տեղադրվում էր, ինչպես եւ կարտեզը, բայց սկզբնախփյունի այդ աշխատանք չկա։ Այս դեպքում դասագրքի մեջ եւ որոշ գլուխներում տեղադրված են երկու սկզբնախփյուր ինչպես օրինակը համար Տիգրան Մեծի դեպքում մենք տեսեք ես օկտագորցել եմ Մարկուս Յունիուս Ստինուսի եւ Հովսեփիոս Փլավիոսի սկզբնախփյուրները Տիգրան Մեծի վերաբերյալ երկու տարբեր իրար հակադիր նաեւ իրար լրացնող տեքստեր են եւ անմիջապես դասի վերջում կա այսպիսի մի վերնագիր աշխատանք սկզբնախփյուրների հետ Սա ամենակարևոր կետերից մեկն է եւ սա կարևոր է ոչ միայն պատմուսն ուսումնասիրելու համար, այլ ընդհանրապես մեդիագրագիտությունը զարգացնելու համար, որովհետեւ աշակերտին տեսեք, հարց եմ տալիս՝ ինչ տեղեկություններ են ապառնակում հույն եւ ռոմեացի պատմիչների տեքստերը, որ իրադարձությունների մասին է խոսքը։ Այսքան էս տեքստը կարդալուց հետո եւ դասը, եթե ուսումնասիրել են իրենք, արդեն կհասկանա, թե ինչի մասին է խոսքը։ Մեծ ոդկաստի գործընկերն է Ակվա բանկը իր Ակվա Digital բանկային հավելվածով։ Հավելվածը զգալիորեն կեştացնի ձեր կյանքը։ Ակվա Digital-ի միջոցով կարող եք կատարել տարատեսակ փոխանցումներ, կոմունալ վճարումներ, պատվիրել նոր քարտ, բացել հաշիվ, ձևակերպել վարկ, ներդնել ավանդ, կնքել ապա պայմանագիր և շատ ավելին՝ ռոպեների ընդհացում և առանց բանկ այցելելու։ Ինչպես նաև, եթե դեռևս բանկի հաճախորդ չեք, կարող եք դեզ հարմար պահին դեռնել Ակվա Digital-ը, անցնել նույնականացում և դառնալ հաճախոր օկտոբերով բոլոր թվարկված բանկային եւ ոչ բանկային ծառայությունների առավելություններից ասենք նպատակ այն է որ ដらっしゃកերտները հասկանում են ոչ միայն թեման, այլ նաև հասկանում են թե թեման ոնց է գոյացել, որտեղից հա այդ ինֆորմացիայի աղբյուրները ու ինչքան կարևորաստ ստուգել ինֆորմացիայի աղբյուրը, որովհետև կար ảnhքը սխալ լինի։ Անշուշտ, որովհետև հենց այս աշխատանքն է շատ կարևոր, իսկ մեր հասարակությունը, որ արդեն ինտերնետային դարաշրջանում ենք, չէ՞ մենք գտնվում եւ մանիպուլյացիան արտակարգ շատ է։ Նույն Google-ի մեջ կարող ես նույն թեմայի վերաբերյալ քելքից դուս նյութեր գտնել եւ ող աղավաղված, կեղծված։ Հիմի այս աշխ դի հետ աշխատանքը ճափազանց կարևոր է նրանը որ աշակերտը գոնե կարողանա կողմնորոշվել այսպես ասած <th> ճորիս տարբերել այսպես եթե ինքը աշխատում է ասեմ ավելին իմ տված բովանդակությունը եթե այսքան փոքր հատված է ինքը ընդգրկում սկզբնապես այդ աշխատանքի արդյունքում այդ տարածքը մեծանում է իսկ բովանդակությունը միայն իմ գրածը չէ Իմ գրացի վրա հավելվում է նաև աշակերտների հետ կատարվող այդ քննարկումները, առաջադրանքների կատարումը, որից հետո նոր տեքստը դուրս գալիս։ Հասկացա։ Ես միացս հարցն եմ, օրինակ, պատմության գրքեր ուսումնասիրել է այդ պատմությունը մեր դպրոցները որ սովորում ենք։ Երևի մեր ինքնությունը ձևավորող ամենամեծ արժեքություն ունեցող ամենակարևոր։ Ամենակարևոր գետերից մեկն են կարելի ասել։ Պետական մակարդակով ինչ որ մի ձև աշխատանք կարվում է, որ այդ դերքի մեջ ինչ նարատիվ պետք է ունենի, որ մարքսի մեջ ինչ ոգի ունակ դասցիրակել, թե պատմությունը դրա հետ կապ չունի։ Տեսեք, տոտալիտար հասարակությունների մեջ պետությունն ինքն է տալիս նարատիվները ցույցումները, այո, ցույցումները եւ վերջ։ Դրա շրջանակներում պետք է իրականացնես։ Այս դեպքում ինձ ոչ ոք ցույցում չի տվել։ Ես առաջնորդվել եմ, նկատի եմ ունեցել այսպես ասած պետական կոմիտեի արդեն մշակված չափորուշիչները։ Եվ այստեղ տեքստերը ներկայացրել եմ արդեն Նորովի։ Չափորսիչները կրթության նախարարությունն է տալիս, թե ինչ խոսք է այսքան։ Իրենք արդեն մասնակվել է, էլի նույն ձևի առանձին մշակվել էր։ Մի քանի տարի առաջ իրենք մշակել էին համակարգը։ Եվ այստեղ խնդիրը հետևյալն է, եւ կան նարատիվների տեսակներ, որոնք արդեն կարծրատիպային են, եւ դրանց հետ աշխատելը բավականին բարդ է, եթե կուզենաս այդ նարատիվները փոխել, արդեն լուրջ խնդրի առաջ կարող ես կանգնել։ Բայց որոշ նարատիվներ, որ, որ գալիս են ոչ միայն անցյալից, այլ նաեւ գաուտատիրական համակարգերից, դու ստիպված պետք է պետք է այդ ուղղությամբ ուրեմն մշակումներ իրականացնես եւ փորձես այդ նոր մեկնաբանության մեջ նույն նարատիվը կարող է լինել, բայց նույն տարբեր արդեն մեկնաբանության նոր մեկնաբանության համատեքստում ներկայացվում է օրինակ սովետական հայության ժամանակվա պատմությունը փլյուզումից հետո սկսվեց նորովի այո նայ նայվի Այսուշ դորովհետև նախորդը տեսեք օրինակ այս է նույն բանի սովետական օրինակը բերեցիք սովետական տարիների դասագրքի մեջ գերակշռող էր ապստամբություններ, հեղափոխություններ ինչու որովհետև մարքսիստական գաղափարախոսությունը դա էր կարևորում ռոլետարիական, չգիտեմ, ինչ այդ բաների հետ կապակցումներով եւ օրինակ այمار ամբողջ արաբական ժամանակաշրջան հայոց պատմության ցարիստային ներկայացած ապստամբությունների շղթա ապստամբեցինք, մորթեցին, ապստամբեցինք, մորթեցին եւ այլն բայց հայ արաբական նաեվ երկխոսությունների շղթա կա որը ոչ պակաս կարևոր է։ Իհարկե դա էլ է եղել, չենք շխտում դա։ Ա, Բայց միևնույն ժամանակ կա նաև ուրիշ մի իրողություն, երկխուսության մի դաշտ, որը մենք պետք է դելք նայենք, մասնավան մշակույթի դաշտնun, որը արտակարգ հետաքրքիր արդյունքներ տվեց։ Իվերջո այս նույն ժամանակաշրջանում ժամանակաշրջանում ժամանակա է գործել Գրիգոր Նարեկացին։ Ա, Եվ այս համատեքստում բնականաբար խորթային միության պատմական հայացակարգով ինքը ուզում էր, մանավանդ ցայրամասերի պետությունների ներկայացությունները նրանք պետք է միայն հեղափոխական լինեին, անթադ այդ ուղղությամ մտածեին։ Պետականություն որպես այդ մասին այդքան չէր կարևորվում։ Եվ այդ դասագրքերի մեջ չես տեսնի թե այդ պետության կառուցելու, պետությունի ինչպես է կառուցվում, որնա կարևոր, ինչու՞ է կարևոր, այլ, եսը դրա համար շատ կարևորվում է ռեֆորմների այն տեսակները, հաջողված, նաև ցախողված մոդելները, որոնք տեսնենք, բայց պետություն ինչպես է կազմակերպվում պետություն ու իվերջո իրենից ինչ է ներկայացնում այս ուղությամբ նույն թե գաութայինով են խոսում տեսեք նախ կինում դասագրքերի մեջ շատ կիրառվում է ոչ միայն նույնիսկ գիտական դաշտում առաջավոր ասիա արտահայտությունն են օգտագործում առանց հասկանալու որ դա որ դա գաութատիրական արտահայտություն է դա եվրոպական հայացքն է ասիայի նկատմամբ եւ դա վաղուց այո վերևից ներքեւ տեսեք իրենք ընդունում են ասիան Եվ Ասիան դա հետամնաց տարածք է, բայց այս Ասիայի այս այս մեջ կա Արևելա Ասիա։ Եվ շատերը այդ Արևելա Ասիայի մեջ հայերի ներկայությունը տեսնելով, այս հապարտություն են ապրում, այդ գաղութացվածության դիտանկյունից, միջդար միջդար դա գաղութներից մի քիչ զարգացածը դուք ասա զարգացած տեսակն է, դա սակայն քիչ մեջ չկա Արևելա Ասիա արտահայտությունը։ Ես երբոր դա ուսումնասիրում եմ եւ հասկացա որ այսպիսի խնդիր կա, հանեցի եւ կա հարավարևելյան կամ ապկահարավարևմտյան կամ ուղագի հարավային ասիա ձևակերպումը Եվ շատ հանգիստ ինքը աշխատում է, շատ քեզոկ եւ ոչ գաութային ուրեմն արտայտություն։ Մյուս կողմից, ասենք, տերմիներին, քանի որ խոսեցինք, նայev ինձ ինչ, ինչ որտեղ քննադատում էին, օրինակ այմար տեքստից մեջ գրելեմ փոքր ասիա, փակագծի մեջ գրելեմ նայev անատոլիա։ Ու մանկ ասում են՝ ոնց դու թուրքական անատոլիա բառն եք օգտագործել։ Ոչ, սիրելիներս, ես թուրքական անատոլիա բառը չեմ օգտագործել։ Ես հստակ գրելեմ, որ անատոլիա, անատոլիա, որը օգտագործում ենք։ Դա հենց փոքր ասիան միջնադար թուրքական անատոլիան ինքը յանթադրում է նաև հայկական լեռնաշխարը ես Դա ծույցեմ տալիս, որբեսի կարողանան հասկանալ, Անատոլիան դա միայն փոքր Ասիան է։ Այսինքն հանատոլիան ավելի հին է, քան այդ տարածքը Թուրքերը։ Եզրույթը։ Այո, Եզրույթը մի քիչ վերջին շրջանում են սկսել ավելի շատ կիրառել փոքր Ասիայի փոխարեն արդեն։ Եվ թուրքական պատմագիտությունը այս ուղությամ փորձում է նաև Անատոլիայի մեջ մանավանդ արևելյան Անատոլիա, Եզրույթի մեջ ներառել հայկական լեռնաշխարը, որբեսի Ջնջի։ Իհարկե դա արդեն հակահայկական նաև դիռկորոշում է ներկայացնում եւ որին իհարկե մենք դեմ ենք։ Իդեպ Անատոլիա Եզույթը, որը այդպես կնadatում են, մեր ակադեմիական հաթորի մեջ եւս կիրառված է իմ ասած մոդելով, ոչ թե թուրքական Անատոլիան, այլ միջազգայինորեն ընդունված մոտեցումն է եւ դա ուղակի կրկնում եմ Փակագծի մեջ եմ տալիս, որբեսի հասկանավոր Անատոլիան դա միայն ու միայն փոկրասիան է։ Ոչ ավել։ Իսկ այդ տերմինը որտեղից է գալիս։ Այս յեզրութները ճիշտ ասած այդ պատմությունը չեմ նայել Անատոլիայի երբ առաջին անգամ կիրառվել, բավ վաղուց կա դա։ Բայց գիտական դաշտի լայն շրջան առության մեջ կարծեմ 50-ական թվականներից դվական հետո է մտել։ Հսկաց։ Եթե չեմ սխալվում։ Հսկա։ Իսկ այսօր շատ պետությունները ինչ են փորձում պատմությունը փոխեն։ Օրինակ նույն Թուրքիան Ադրբեջանը։ Օին այսօրնակ իմ օինակից վերեմ։ Ա ես Ամերիկայի միացյալ նահանգներում դիպրոցս ہوں, որ պատմություն եի անցնում։ Անտեղ էլ պատմությունը ненց երկրած, որ օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթել են ամերիկացիները։ Ունեն սովետական 20 միլիոն քորոստի մասին, կարելի ասել ոչ մի բան չկա։ Դիպրոցական ծրագիրը չկա, համարسانը ուիշփան, համարسان շատ խորացված են ուսումնասիրում, բայց դիպրոցական ծրագիրը, որը ես անցել եմ Ամերիկայի պետական դիպրոցսում, նարատիվն էնց է որ ամերիկյան երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթելա ԱՄՆ-ն։ Դա արդեն տեսեք պետական միջամտությունը ներկա է։ Եվ... Ու հոլիվուդով էլ էին իրանք է դերանար նարատիվը տանը։ Այո, դեմ, նարածի, դան, դա ռուս-ամերիկյան, ուրեմն naev ավիշուտ խորթայինն ու նաև այսօր խորթայինի փեջ ժառանգություն ռուսական հայցակարքի մոտիվն է եւ քննարկում են ի վերջո ի՞նչ ով է հաղթել բանը երկրորդ աշխարհամարտը որպես այդ մասին եւ հաղթանակի տարբեր մոդելներ են ձևակերպում այսքան նույն ձևով ամերիկան կարող է հավակնել իր այդ հաղթական դինելու ողարագային որտեւ ինքը ամենակիչը զոհեր տված պետություններից է մաքսիմում 300.000 է հաշվում բանը միջնդեր խորհրդային միությունը տեսեք 29 միլիոնի հասնող նույնիսկ թվագրում կա եւ նույնիսկ ասում են որ ավելի շատ քան այդ նույնիսկ 29 միլիոնի հաշվարկել կա սկզբնական շրջանում 10-ականի միլիոններ հետագայում ողջված որ ավելի շատ էլ է դել հրաπαրակվեց հիմա նույնիսկ ոչ շոտ օրինակ զոհերի մասին եւ այստեղ հարց է գալիս հետեւյալ՝ տարբերակը հաղթականի հաղթանակի ո՞րի մոդել կան այս կն քաղաքական։ Ինչ այդ հաղթանակն է։ Դեսեք հաղթանակը այս հաղթանակ, պարագային քաղաքական իմաստով եթե նայենք լավ խորթային միությունը հաղթեց։ Բայց եթե զոհերի բաների այդ հարց քննարկումների կոնտեքստում ենք տալիս, ապա արդյոք դա հաղթանակ կարող ենք համարել ը ուлишք դիսկուրսա։ Սա իհարկե արդեն պետական այդպես մեծ նարատիվների խնդիր է եւ իրենց մրցակցությանը եւ տեստուկ էլի գաութային բանի հարաբերակցություն կա։ Երկուսն էլ կարող են ճիշտ լինել ըստ յյուրովի։ Հասկացա։ Ու օրնակ, չգիտեմ, տեսեք թե չէ, մի քանի Միամի ամիս առաջ ոնց Չինաստաներա նոր քարտեզները իցույց դրեց աշխարհին ու շատ կետեր, որոնք չի համարվում աշխարհ գողմի քինական ինքը վերցրել է իր տարածքի մեջ ու նույն զավը պատմությունը շատ երկներ եվրովի են ներկաացում կամ ինչ-որ կտորներ ընդհանրապես պատմության մեջ են ներառում կահված ոնց որ իր քաղաքական ուղղվածուց կամ նապատակներից այո կան այդպիսի պետություններ որոնք իրենց Ա, ապագայի համատեքստում նույն թուրքերը են ինչ ենք հերոգնում նույն վրացիները ինչ են ու ենք հերոգնում նույն քրդերը ինչ ու ենք հերոգնում քրդական քարտեզը տեսեք հայաստանի մեծագույն մասը իրենց ամեծ կուրդիստանի գազմի մեջ համտնում նույն ադրբեջանի նայմես այդպիսի բանկա մենք էլ մեր այդպիսի մեծ քարտեզը ունենք որ այդպիսի դիտարկումներով տալիս ենք բայց այստեղ ֆխնդիրը ապտումության եւ գաղապարախոցության տարանջատման մեջ է այդ ինչ որ ասում եք դա ապտումության գաղապարախոսականացման համատեքստում է եւ երբ որ ապտումությունը գաղապարախոսականացնում ես նա արդեն ապտումություն չէ ապտումությունը եւ քաղաքականությունը որ համադրվում են իրար մի քիչ էլ կրոնական մոլերանդությունը դրան գումարվում դա արդեն կարող է տանել նաև ինքվիզիցիայի բայց շատ երկրներում հենց այդպես է լինում կարող են անգամ զարգացած դեմոկրատական Կարող են այդպիսի խաղարկումներ իրեն կարող են անել, բայց դա չի նշանակում, որ պատմությունը հենց այդպիսին է, որովհետև նույն այդ երկրներում հաստատ կա պատմագետների խմբեր, որոնք տալիս են պատմության ուրիշ հայացակայք։ Դա գաղափարախոսական դաշն է, դա կարող են։ Բայց պատմաբաններին, չգիտեմ, լսում կարթում է 10000 հոգի, իսկ այդ պետական ռապոգանդային ոնց որ դուք նշեցիք Իխ, պատմությունից մի կտորն իշա վերծրած՝ պլյուս կորոնական ու ամեն ինչը նայում է օրինակ 10 միլիոն կամ 100 միլիոն մարդ կու լուսումա ու իրականությունը այդ ամենի չի մեջ կոր, կորոմա այո դա հենց պետության արդեն քաղաքականության խնդիրն է դա երբ որ պատմությունը քաղաքականացվում է բայց բուն պատմությունը այսքան պատմության իմաստը այստեղ կարող է կորել եւ հարց կարող ենք առաջադրել այստեղ որ եթե ուզում ես պատմությունից դասեր քաղել, կերածված պատմությունից ի՞նչ դասեր պիտի քաղես։ Դե հետ է շատ լավ հարց է դարձրել։ Այդ արդեն խնդիր է, որովհետեւ կա եւ սա, կա եւ այն, եւ գաղափարախոսական դաշտում ոչ մեկ ոչ մեկի չի խանգարում ունենալ այդպիսի նկերտումներ, բայց դա դարձնել պարզապես ինչ-որ երազանքային, չգիտեմ, ինչ-որ զուտ այնպես հավեսի համար գործ, այլ այդ ուղությամ թող աշխատանքներ կատարվեն աշխատանքներ կատարվեն այդ ուղությամբ որովհետեւ Չինաստանը ասացիք՝ միուս պետությունները նրանք կարծում են լրջորեն նաև աշխատում են այդ ուղությամբ։ Հա, իրանք իրանք իրանց երանք, երազանքների համատեքստն է եւ նրանք դրա իրականացնում են։ Դրա համար փորձում են արդեն պատրաստել հասարակությանը, նաեւ ռազմական գործողությունների դա արդեն ուրիշ տեքստ է։ Հմ, հասկացա։ Իսկ ը բոդկաստի սկզբում աշխասեք, որ ես ղրկի քննարկումները Ես ցույց տվեցի այն հատճակը, ինչ ո՞նց է մեր ազգը, մեր հասարակությունը կարող պատմությունը, որ խնդրեմ մի քիչ կმარամացնեք դրա մասին։ Ահա տեսեք, պատմության անցալումը, աստորեն մեզանում բավականին սովետական ըմբռնման համատեքստում է, որտեղ որ խոսում են գաղապարախություն, ասենք ապարագանդայի ծառայել։ Ավելի, այո, հենց ռոպագանդա է ավելի շատ, իրանք պատմությունը հենց այդպես են անցալում։ Եվ պատմությունը պետք է հենց ռոպագանդա լինի այդ թե կուս էսպես հինասիրական մի քանի էսպես ցիտատների համատեքստում ինչ որ ուղurtնում եւ ոչ մոկ հարց չի տալիս լավ այդ նույնիսկ ռոպագանդայի պարագային պետք է միշտ հարց տաս ով է ասողը ինչու է ասում ինչ դիկորոշումից ելնելով է դա ասում անգամ քնադատողներին որ ինձ էսպես ձևերնանում քնադատության կամ որտեղ առող քննադատությունը ստացության շատ քիչ եմ անդիպել, չափազանց քիչ, որ այդպես որ կային, այնտեղ քննադատություն չկար։ Դրանք վերագրումներ էին եւ ասես ասած ուղեղի մորմոքի, ասես ասած դիտարկումներ, երիվակայությանը զորտալով, չգիտեմ, ինչեւ агентուրա եսին որտեղ տանել հասցնելով, այդպիսի ուրեմն ձևակերպումներ եւ իմոթ ես այդ բանով շատ հիշեցի Օրուելի 1984 ՎՊ-ը, այ եւ ՎՊ-ի հենց առաջին հատվածում արտակարգ հետաքին մի դռվակ կա, որ կոճում է ապելության երկրորոպե եւ ինչ ինչ էր դա իրենից ընդհանդրում երբ որ ፓստորեն այս այդ կայսրության օվկյանիաի ու ուրեմն կայսրության բոլոր ներկայացուիները օրվա մեջ մի ինչ որ, -որ հատուկ ժամ կա երկու ռոպե վիդեո են տեսնում տեսանյութ են տեսնում եւ որի մեջ ինչ-որ մեկին վերծրել էին վերացական ճշնամու կերպարով դավաճանի կերպարով այդպես ու բորբոքում էին բորբոքում էին հասարակությունը այսպես այդ երկու ռոպեների մեջ տեսեք ինչ բորբոքումների մի ամբողջ ընթացքա գալիս բայց ով իրականում գոյություն ունել, դրժնամի, ունի այդ աշնամին տեճունի, դա հարց է եւ հերոսը, վեպի հերոսը ամբողջ այդ ընթացքում ինքը փորձում է տարբերել եւ ցույցa տալis, որ բալավ բայասին ժամանակներում աշնամին սայերիմի աշնամին փոխվել է, բայց ոչ մեկին հետաքրքրի չի, որ փոխվելա, բայց ինչուա փոխվել, ո՞նցա փոխվել, ինչա կատարվել։ Այդմիսի հարցադրումների կոնտեքստում ես մի տեսակ բաներ ու նույնիսկ նույնիսկ մի տեսակ ոնց որ սոցիալական կանիբալիզմի հասած լիներ այդ ատելությունը այդ բանը որ գնում էր մարդակերության ինչ որ դրսևորումներ ոնց որ այդպիսի იროգությունների նայ վախվեցի այս ժամանակ եւ ինձ այդքան չի անհանգստացնում իմ հասցեին ինչացված այդ տեքստերը այլ ավելի շատ ինձ անհանգստացնում էին մանավանդ ուսուցիչների այդ գրառումները որոնց որ այդպիսի գրառումներ ուսուցիչը որ ու nahi, ու ե, անում է ես արդեն Սարսափովի մտածում որ նա ուրեմն կարող է դպրոցում դաստակ։ Իս գրառումներ։ Դե՝ ի տարբեր ասենք հայոյանքներից սկսած, չգիտեմ, ինչերից վերջացած։ Բայց Տիրախը դուք եք, թենց թենց ղիրքը կամպետիցիան։ Չէ, ավելի շուտ Տիրախը փաստորեն Տիրախում հայտվել է ես, ոչ ղիրքը, ոչ ուրիշը, ես։ Անձը։ Իս կոնսանսակ դրա մեջով։ Անցա, ի՞նչպես դեստում եք։ Անցա Միկիչը դեժուարներ իհարկե, բայց բայց անցա ու լավ մեծ դասեր, այսպես ասած, քաղեցի նաև այս ընթացքում, հետաքրքիր էր նաև ինչ դա serializer characteristics-ը։ Դա ընդհանուր, ասենք, մտածելու ընդհանրապես տեքստերի շուրջ մտածելու, նաև ինձ համար օրինակ շատ հետաքրքրել է, ես է քարտեզի պատերազմը, որ սկսվեց, չէ՞, ես մի հետաքրքրված այտում եմ արեցի։ Պարզում եմ, որ ինչեւը մի մենք այո ունենք շատ լավ քարտեզներ գծագրված, Լուսահոգի Պապկեն Հարությունյանն ամբողջ մի քարտեզների հավաքածու ունի գծագրած, բայց այդ քարտեզների մեծագույն մասը հիմնավորված չէ։ Այսքան մեզանուն մեծ բաց կա որ եթե կարտեզը գծում ես եւ կարտեզը այս խաղակի տանում ես մյուս խաղակը ուրեմն գրիր եւ հիմնավորիր սկզբնախփյուններով կամ հնագիտական կամ չգիտեմ ուրիշ միջոցներով ցույց տուր ինչու ես կարտեզը տանում այդտեղից այդտեղ այ թե ճի է ստացվում է որ մենք ավելի շատ մեր սրտի կարտեզներ ունենք դա էպոսա դառնում այո այսինքն ես այդ բաց հայտեցի օրինակ Տիգրան Մեծի կարտեզներից իմ ձեռքիտակ կա 9 հատ կարտես եւ 9-ն էլ իրար նման չեն համ նման են համ նման չեն միտեղ ենք կա Տիգրան Մեծի կայսրության, այսպես ասած, ազդեցության գոտիներ, որի մեջ չգիտես ինչի նշվածան նաև Բանը, Պարթևական <th>ակավորությունը եւ անհասկանալի Եզրույթ այդ ազդեցություն գոտի ասված է գիտականության մեջ մի քիչ խնդր հարույց ուրեմն հասկացությունը չգիտեմ ուրիշ բան գուցե օգտագործեին Դա ցույց չգիտեմ հիմա 1000 տարի հետո ժամանակակից է մեր օրվա Ռուսաստանի քարտեզը նկարելին ու մենք մեջ է հա Այո, ազդեցության գոտի արդեն թե վածրեն որոնինտեղ են գիտեւ ազդեցության գոտի։ Միշտ դեռ նույն պարթևական Կայսրությունը, որը այո, այո, ճիշտ եք ասում, նույն Պարթևական կայսրությունը ճիշտ է Տիգրանին կրվել էր, բայց պայմանագիր էին կնկել եւ իրենք անքախ էին։ Նրանք իրենց դրամներին հատում, իրենց օրենքներն էին իրակիր արում եւ ոչ մի կախվածության խնդիր չկար ավելին։ Նրանք պայմանագիր ունենին Ռոմի հետ ընդդեմ Տիգրանի հետագայում այդ գործողությունները, այսինքն ո՞նց էս դու ներառում այդ կայսրությունը քո կայսության մեջ, տանում հասցնում Հայաստանի տիրույթները մինչեւ Հնդկաստան ու Չինաստան։ Այո, եթե Չինաստանից մոտավոր Չինաստանի մոտերքից Տիգրանի այս հիշատակություններ ունենք ռոմացի պատմիշների մոտ, որ Տիգրանակերտի ճակատամարտում որոշ մասնակցություն ունեցել են, բայց դա չի նշանակում, որ իր ազդեցության գոտիներն են կամ իրան յենթակա տիրույթներ են, պարտականություն են կատարել, եկել այստեղ ուրեմն կրվել են, կամ արաբների ներկայությունը տան ու արաբական թերակզուցել հատվածներ էս ելում իբրև Տիգրան մեծի կայսրության բաղկացուցիչ այդպես ո՞նց կլինի։ Հա։ Հասկացա։ Մի քիչ Եթե դեմ չեք պատմության մասին խոսենք էլի ձեր կարծիքով մենք օրինակ նաեւ մենք تنس երկար վաղ պատմություն են ունեցած ովից ով Հայաստան են ունեցել իսկ այսօր այդ ամենը չունենք եթե շատ ժեներալ ժեներալ ընդհանրական առումով նայենք այս մի քանի հազար տարվա մեջ ամենա կարևոր կետը երևի մի քանի մեր պատմության որոնք են ըղը Բերե, որ ինչին է բերել, որ մենք հասել ենք այս իրավիճակին։ Տեսեք, դե առանցքային շատ խնդիրներ ունենք եւ ուշացած ռեֆորմների խնդիրն էլ կա՝ մեր թակավորական թակավորների պարագային, օրինակ՝ ամար 2-րդ եւ պապ թակավոր, դրանք ողբերգական կերպարներ են ըստեյության, որը որտեւէ փորձում էին արդեն, բայց ինչ որ ուշացած ու նաեւ ժամանակի համատեքստը հաշվի չառնելով, այդպես կտրուկ գործողությունների միջոցով փորձում են շդկումներ անել, բայց դա ի դժբախտություն իրենց ավելի արժացավ իրենց կյանքը եւ դրանից հետո գնաց նաեւ արշակունիների օրինակ թակավություն անկումը։ եւ դրանից հետո, ասենք, առանցքային կարեւոր մի խնդիր կա, որը մեր դժբախտությունների հիմքում ես տեսնում եմ, այդ ժամանակաշրջանում շրջանառվող, ուրեմն, տեսիլների պատմությունն է, ասենք, կոզերնի տեսիլը Ագաթոնի տեսիլը, Ներսեսի տեսիլը, որոնց միջոցով իրենք ասում են, որ կորցան վի հայոց ահակավորությունը եւ այլն, ոնց որum դրանք ավելի ուշ ժամանակներում ստեղծված տեքստեր են, բայց ավելի շուտ ժամանակներին վերագրվող որպես էսպես մի քիչ տեսիլային մарքարեական ինչ որ երանք հաղորդվում, բայց ստերինք չնի է դա քրկիր, որ այդ տեսիլները մեր պատության մեջ արտակարգ բացասական դերակատարում ունեցան եւ ունեն ոչ միայն, որովհետեւ այդ տեսիլների հիմնական թեման այն էր, որ Հայաստանի ֆրկությունը կգա արեմուտքից, ինչ որ քրիստոնյա, պետության կոմից եւ հայերը աննթադ փոխանակ ինքնակազմակերպելու ը իրենք իրենց միջոցներով դիվանագիտական ճանապարներով պետություն կազմում հույսը դնում էին արեմուտքի վրա։ Ֆրանսիա, Գերմանիա, մինչև գալիս ասում ենք Իսրայել օրին եւ Իսրայել օրին ոնց է սա ո՞վ է ասում։ Այո, Իսրայել օրին, Իսրայել օրին ինքը փոխում է օրենտացիան եւ տեսնում է որ արեմուտքից ոչ մի հույսը չկա եւ ինքը նոր տեսիլի մոդել է մշակում ֆրկությունը հույսից է։ Եվ Ռուսաստանից պետք է գա ֆրկությունը եւ մենք արդեն ամբողջովին հույսներս դնում ենք Ռուսաստանի վրա, մինչ դարաշանակ անիշ փորձում եմ ասենց վառի երևա այո դարաշանակ մենք ինքնակազար մարդ գրասակալ վճրվող ապոլիսներ գրելու ռեֆորմներ անելու փողան անընդհատ մեր հույսը դերելենք ուրիշների վրա ուրիշի վրա եւ մենք փաստորեն դա պատմության մեջ լավ ֆիքսացած է իհարկե դա հայոց պատմության ինքնագաղութացման ինքնագաղութացման ամենախայտարակ պատմություններից մեկն է որովհետեւ այդ տեսիլները մեր ինքնագաղութացման տեսիլներն են դրանցով դու քե քո ինքնագաղութ դու արդեն ինքդ ես քեզ գաղութացնում Ուրիշները չեն գալիս քեզ կօգնացնում, իրանք կարիք չունեն, որովհետև այս տեսիլը ես համոզված եմ, որ դա բյուզանդական համակարգի մեջ ստեղծված մոդել է, ինքնակаողոցնելու արդեն մոդելը տալիս են քեզ։ Եվ իրանք կօգնացանելու կարիքը էլ քան չունեն։ Դու ինքդ քեզ արդեն ինքնակаողոցնես, ինչպես մինչև հիմի ասենք 300 տարի ռուսական ֆրկության ինքնակаողոցման մոդելն է։ Հմ։ Ֆրկչի կերপাড়ով անթիթ ֆրկիշները փոփոխվում են, բայց մեր ճակատագիրը չի փոփոխվում։ Անգլիա, Ֆրանսիա, Ռուսաստան ընդդառնակ փոխում են, անընդհատ։ Ամերիկա։ Այո, եւ ասենք, տեսեք, դասագրքի մեջ ես ուշադրություն եմ դարձրել մի քանի կերպարների, տվյալ դեպքում ասենք Արտավազդի կերպարը շատ է դա քրքիրը, որ ինքը փորձում է այդ հավասարակշռությունը պահպանել, ընդ որում Տիգրանի կայծության փլուզումից հետո արտակարգ դժվար է այդ հավասարակշռությունը պահպանել եւ նա կարողացավ ոչ 34 տվականը հաստատեության պահպանել է դավասարակշռությունը ռոմի եւ պարթևների միջև։ Մինչև մինչև ներքին հակասությունները կսրվեն, ինքը աշացած ռեֆորմներ ամենայն հավանականությամբ դասագրքում չի մանրամասնել չեմ տվել, դա արդեն 10-րդ դասարանի համար կարելի է մանրամասնել, ովոր գրի, կարծում եմ, նա դասագրքում պետք է դրան ուշադրություն դարձնի, որ ռեֆորմները իրականացնում եւ տեսեք Տիգրան Մեծի ժամանակ, օրինակ, մեծեր ռազմական վերնախավի, ուրեմն ավականու դերը այսքն արտավազնն կարծում է որ այդ ռազմական խավի այդ բարձրացման այդ միсси ներկայությունը բլուզված հայաստանից հետո արտակարգ վտանգավոր է պետության կայունացման համար եւ նա փորձում է ռեֆոնների միջոցով արդեն ուրիշ մյուս ավականիներին էպես բարձրացնել բյուրոկրատական ներկայացություններին բարձրացնել որի արդյունքում ինքը թոփիկ ավականին հանեց իր դեմ եւ որի արդյունքում էլ 34-րդ ական երբ որ անտոնիոսը կմտնի հայաստան արտավազդին կհանձնեն ողակի արտավազն ուրիշ տարբերակ չունի չանձնվելու տարբերակ որտեվ տոմիկ ավականին իր հետ չեր։ Եվ այսպեսի հետաքրի ներքին ներքին հակասություն, այո, ներքին հակասություններ եւ Անտոնիոսը ճիշտ ժամանակին էր մտել Հայաստան, հակառակ դեպքում նա չէր կարող ոչ մի ճոր արդյունք արձանագրել։ Եվ արտավազնի մեծությունը ոչ էլ այդ պատ, հենց դա է որ ինքը կարողանուներ շատ ëntir խաղարկել։ ครասուսի հետ կապած դեպքերը հենց նույն Անտոնիոսի 36 թվականի արշավանքը, որի մասին կա դասագրքի մեջ։ Հա Եթե ճիշտ է, իսկ իսկ այսքան գաղափար ունցեք նաեւ որ մեր patmutyanում համաշխարհային մեր patmutյան 99% -ը կորել է, մենք դեռ յա կենք ընդամենը են, 1% -ով ասեմ։ Դենթանապես patmutyan կորուստները շատ են, եւ գիտեք, patmutyun իբրև գիտություն զարգացել է հենց այդ կորուստները վերականգնելու ուղղությամբ աշխատանքներ կատարելով, որովհետեւ 1600-ական թվականներին, երբ որ փորձում էին գիտությունը patmutyune դարձնել արդեն գիտություն, առանը դեկարտը մի ամբողջ հատվածով հերքեց պատմության գիտություն լինելու է ըտիրողությունը ասել է որ միևնույնը այնինչ եղել է մենք չգիտենք ինչ եղել ենթադրում ենք որ գիտենք այո ենթադրում ենք եւ հետեւաբար այնինչ որ մենք չգիտենք ինչ եղել երբ որ հորինում ես նշանակ մեթ հորինածիլիշ դասեր պիտի քավես կամ քու ինչին է պետ պատմությունը ինքը պատմությունը իջեցրել է հիշողության մակարդակին Մինչդեռ դրանից որոշ ժամանակ անց մի շուրջ 100 տարի անց իտալական իրականության մեջ գալիս է Ջամբատիստ Վիկոն, որը հակադրվում է այս ձևակերպմանը եւ ապացուցում, որ պատմությունը իբրև դիտություն, հենց կարեւորը այդտեղ, որտեղ որ ոչ թե ինչը ասվել, ինչ որ կարթեն կա էլ իր տրակ մասին, այլ ինչը չի ասվել եւ ինչը կարելի է եղածի հիման վրա վերականգնել։ Եվ ինքը հենց այդ ուղությամբ արդեն տարավ եւ Ագերմանիայում Լեոպոլդ ֆոն Ռանկեն առաջնիներից մեկն էր, որ պատմության տես դիտության երանք եւ պատմությունը կայացավ իբրև գիտություն։ Մեք ինչքան ճանապարհ անցյալum եւ այն ինչ որ անցալում որ շատ բաներ մենք չգիտենք, չգիտեմ, այո, բայց կա այսօրվա դրությամբ արդեն, տեսեք, հնագիտությունը, ըլիք հետաքրքիր նյութեր են դուրս գալիս եւ դրանց վերլուծությունների հիման վրա կարող ենք մոտավոր պատկերացում կազմել անցյալի իրականության մասին։ Կա գենետիկան Դասագրքում էլի քանիտեղ տվել եմ այդ բաները որ գենետիկական ամենակարևոր վերջին ասենք դիտարկումներն այն են որ առնվազն 10-րդ հազարամյակից հայկական լեռնաշխարի այդ ժամանակվա բնակչությունը որ կար եւ այսօրվա հայը հենց այսօրվա հայը գենետիկական ուղակի կապվածություն ունեն։ Իսկ այն առնվազն 10-րդ հազարամյակից մենք այս հայկական լեռնաշխարի հենց բնիկներն ենք։ Yeah. դասագրքի մեջ որ էդ էլ իմ իմ ուրեմն դեմ հարցակման 1 ուրիշ թեմա է լ որ իբր թե ես բալկանյան տեսության կողմնակիցներ եմ ո՞չ ո՞նց կարող եես բալկանյան տեսության կողմնակից լինեմ երբ որ իսկ մեր լսողներից ոչ ոք չգիտի բալկանյան տեսությունը որ խնդրեմ դա ասեմ ուրեմն դասագրքի մեջն էլ որ ես անդրադարձել եմ դրան դա է բալկանյան տեսությունը տեսեք ինչով եմ ես տալիս ես ասում եմ որ բազмаթիվ ուրեմն իրողություններ նախ արասպելական պատմություններից են գալիս ԵՒ, ա, խնդրեմ, են, եվ, ահա, խնդրեմ։ Ձևակերպումը հստակ տալիս է, որ հայรี ցակման եւ վաղնջական պատմության հարցն ամենաշատ քննարկված հարցերից է։ հարցերի Ժողովրդի ձևավորման վերաբերյալ կան մի քանի առասպելներ եւ տեսություններ։ Ուշադրություն դարձեք, առասպելներ եւ տեսություններ։ Այո, եւ այդ տեսությունների մեծ, մեծ մասը առասպելական տեսույն է եւ առաջին մասում տալիս են բալկանյան տեսությունը, որ առասպելականի հիմնവար է ը ասում են բալկանյան տեսության համաձայն հայերի նախնիներն են բալկաններից հայկականը ներառնաշխարն գախտած բրուգացի գաութարաները հայերի ցակման 1-ալ տեսակը դիմնված է, տեսակ է, է պատմահայր խորենացու հաղորդած արասպելի վրա այս մոտեցումը ենթադրում է բարայ ժողովրդի հիմնականում տեղական ձևավորման վարկած այն որ հայ ժողովրդի ձևավորումը ուշադրություն դարձեք այս ասում են բայց միտումնավոր չեն շարունակում սա արդեն նշանակում է միտումնավոր համատեքստից կտրված ներկայացնել տեքստը այն որ հայ ժողովրդի ձևավորումը տեղի է ունեցել տևական փոխազդեցությունների արդյունքում եւ հայկական լեռնաշխարի տարածքում հաստատվում է նաեւ ժամանակակից գենետիկական հետազոտությունների արդյունքում իսկ հայերենը հնդեվրոպական լեզվանտանիկի առանձին ճյուղ է այստեղ կարող եք գտնել մի նախադասություն որ ես ասում եմ բալկանյան չէ ես ասեմ նաեւ կերպումը 5-ը տեղ ունեմ տված 5-ը Ես եսեվակերքում տարբեր տարբաներով մոտեցումներով տալիս եմ եւ այնտեղ արդեն գալիս է մի ուրիշ տեսությունների համատեքստ, որտեղ ողնում որ են ված, որ երեխեն աշակերտը ինքը կարողանա այդ վելուցության արդյունքում արդեն նաեւ ինքը գա այդ եզրակացության։ Ոնես չնիու որ ես պարտադրում եմ։ Հասկացա։ Բայց դեպի այդ հարց հասակում, այդ մեր պատմության պատմության ֆետիշացումը տենց առասպելացումը ինչի՞ց հակարեց, որտեղից է սա գալի որտեվ մենք ինձ ցույցում եմ մենք արդեն վերաբերմունք ունենք մեր պատմության շրջանդի դիտարկում տվեցիք այո մեր մենք պատմության նկատմամբ ճափազանց աշտամունքային սրբազնացված վերաբերմունք ունենք որի արդյունքում մենք մեր պատմությունը չենք այլ հասկանում ոնց որ ասենք ոնց որ ինչ որ թեմաներ تابուլն է անկամ այո որ չես իրավունք ունես ոնց որ դրանք քննարկել քննարկման եզակա թեմաներ չեն չես կարող որովհետեւ այդպես է ես ասենք ես հիշում եմ մի դեպք որ այնտեղ ասենք ը քրիստոնեության հետ կապված կարծեմ 301 թվականի փոխարեն լուսոկի բաբկեն հարությունանը ուրիշ թիվ էր իր դասագրքի մեջ գրել բայց հետագայում այս բանը արագ դրքերի հետ կանչվեցին նոր տարբերակով նորից ֆիքսվեց 301 թվականը օ 2000-ականների թվական այդ կոմեններ լավ չեմ հիշում 2000-ական այո սկիզբը կարծեմ այդպեսի դեպքա եղել այսինքն չես կարող քննարկել դա ես ինչ որտեղ համաձայն եմ որ 301-ը ը արդեն ինքը պարզապես թիվ չի, Եհվ. այլ ինքը իր օկինքության խորհրդանի շունեցող թիվ է, դա կարող ես թողնել որոշ բաներ կան որ կարիք չկա, որ ինչ <hans> որ քննարկումների թեմա դարձնես, բայց որ ուրիշ տեղեր ուրիշ տարածքներ պետք է քննարկես, դա արդեն պետք է, որ պեսի պատմությունը հասկանաս։ Հակառակ դեպքում քեզ տալուած է ինչ որ մի բանաձև եւ այդ բանաձևից դու ոչ մի բան չես կարողանալ։ Եվ հետա պետք է ぼողքենք որ պատմությունը կը կնվում է։ Այո, պատմությունը կարող է նաև կրկնվել, թե թերեզ գիտեմ, որ պատմությունը չի կրկնվում, որովհետև պատմությունը ամբողջովին միտումների շղթայ է եւ կրկնվում է միայն մարդկանց կողմից իրականացվող ծրագրերը։ Ծրագրային ռումով կարող է պատմությունը կրկնվել եւ կրկնվում է նրանց համար, ովքեր պատմությունից դաս չեն քաղել։ Իսկ պատմությունից դաս կարող ես քաղել, եթե սովորել ես, եթե դու պատմությունը կերծ գիտես, ուրեմն երբեք չես կարող։ Միշտ պատմությունը կարող է քեզ, այսպես կոչված, կրկնվել քեզ համար մենք գիտեք ինչ իհացեցի։ Մենք այտենս ռուս ինտերվյուեր կա յուրիդուց ինքը նորա գազետայի գլխավոր խմբագիր հետ, եթե չեմ սխալվում, իրա հետ էր ինտերվյուները ինքը այտենս հետաքրքիր գաղափար ասեց որ օրինակ ռուս ռապագանդիստների մասին էր խոսքը որ իրանք ենքան են նույն բանը կրկնը, սխալ սկսում եմ ինքը որպես ապապագանդա մանիպուլացիայի միջոցով, բայց ինչ որ ճանա կանantad կրկնելով, դաժե այն մարդը որտեղ հնարելա, սկսում է դրան հավատալ։ Բայց դա ելումա շատ ված հետévénքների հենց այդ մարթու համար, որովհետև դու ինչ որ սուտ ես հնարել, հետո այդ ինչ որ սկսում ես հավատաս, իրականությունը Պոկում ես իրականությունը։ Հա, ու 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 դա կարաբեյս շատ շատ սխալ որոշումն է։ Մարդավան տեսեք ինքնության հարցում այդպիսի բաները շատ վտանգավոր են, որովհետեւ տեսեք Թուրքիի օրինակը վերեմ, որը շատ հետաքրյալ 30-ական թվականներին մարդավան ուժեղ քննարկման թեմա էր, երբ որ Քեմալ Աթաթյուրքը հանձնարարեց իր բանը, չէ, իրենց քարահատոր tarixը գրել, պատմության գիրքը գրել, ինքը հանձնարարել էր, որովհետեւ այնպես էին արել թուրք պատմագետները, որ խեթերին համարում էին իրենց նախնիները սկզբն խափեություն ակնհայտ եւ իրենք այդ խափեությունը ինչներ հետաքրքիր որ իրենց ժամանակի թուրքերի գանգաբանական այդ կառույցը բանը մարտաբանական կառույցը վերցնում եւ մի հատ խետական թուրքական պեղում հանդեվող եվրոպական այդ բաներով համատմեն ասում են տեսեք ինչ նշանակություն կա առանց ուրեմն քննարկելու թե այդ թուրքը ինքը ինչ-որ հառնուրթենի արդյունք է եւ որը հետագայում պետք է տանի թուրքական նայվ ինքնության ճկնաժամի որովհետեւ թուրք գիտնականները այդ ամենայնիվ կան հետազոտում են մարտիկելմանեն որ իրանք քեթերի mm. դա իշք կապունեն դա տանում է այդպեսի լուրջ ֆխնդրի առաջի փուլի համար իրանք ինքնության կազմավորման համար գուցե դա օկտակար լինի բայց հերանկարի դեպքում, да, արտակարգ բացսական, ուրեմն երանեկարիա, որ ոչ որ նայ մեր պարագային, տեսեք, վերջին շրջանում հայոց ինքնությունը ավելի շատ կազմակերպվում է, իգիտեմ, ինչի ցեղասպանության շուրջ։ Ամբողջ սփյուռքով հանդերց, եւ այդ ինքնությունը, եւ եթե մենք նայենք դիտական դաշտում, դա համարվում է այսպես կոչված բացական ինքնություն, որովհետեւ դա ցեղասպանությունը ի վերջո դրական չի, դա բացական իներողությունը եւ կազմակերպման համար ինքը շատ ուժեղ կարող է աշխատել առաջի փული համար բայց հաջորդի դեպի եթե դու չես կազմակերպում քո դրական ինքնությունը դրան զուգահեռ արդեն կարող է տանել ինքնակայքայման process-ը եւ դա ասում եմ հենց ինքնության մասնագետներից հոգեբան Էրիկ Էրիկսոնի տեսությունից ելնելով իր դիտարկումները ուրիշ բանով է ասում բայց մենք կարող ենք այստեղ նաեւ մեր параգային այդպիսի խնդիր տեսնել եւ այստեղ մենք իրոք անրաժեշտություն ունենք հենց պատմությանը որի շրջանակներում մենք անրաժեշտ ենք այդպիսի մի դրական միավորող եւ սփյուրքը եւ մեր միավորող ուրեմն ինքնության ամբողջություն։ Էսպես խոսեցի սփյուրքից, իհեցի նաև ինձ քնադատող քնադատունքների մի բանել, երբ որ տեքստի մեջ գրվածա սփյուրքներ, սփյուրքներ։ Այո, եւ ինձ քնադատում են, որ անգրագիտություն է, որովհետեւ քն արդեն հոգնակի ակերտ է, այլ սփյուրքները որ ասե, ես իրենց պետք է պարզապես իհեցնեմ, որ գիրքը քնել հոգնակյակերտ է, բայց ասում ենք գրքեր, uh -uh. եւ այտեսի շատ բարեր կան, որ քն կործրել է իր հոգնակյակերտ լինելու იროգությունը, իսկ սփյուրքներ գրում եմ, ախր կարող եք, չէ, Google-ում գոնե Google-ում մի հատ որոնում տակ սփյուրքներ արտահայտություն եւ տեսնեք սփյուրքագիտության դաշտում վերջին հետազոտությունները ինչքան ուշադրություն են դարձնում այդ վերջին հոգնակյակերտ նոր ներ արտահայտությանը։ Սփյուրքներ, որովհետեւ սփյուրքը, որը մենք ասում ենք, դա ինքը լղոզված արտահայտություն է, ինքը ընդհանրական արտահայտություն է։ Միջդերևեն գիտենք, որ Ամերիկա հայս փյուրքը, Ռուսահայս փյուրքը, Պարսկահայս փյուրքը, Ֆրանսահայս փյուրքը եւ բոլոր մյուս փյուրքները տարբեր են։ Տարբերությունը ջնջվում է այս համատեքստում։ Այսինքն՝ իրան հոգնակի ցարկելով դու փորձել եք շշտե տարբերությունները չի կարելի։ Դամ ես չեմ որին էլ դա արդեն կա։ Ես ուղակի դասագիրք եմ մցրել։ Հա։ Դա կա։ Սփյուրքները տալիս տարբերությունները նաեւ առանձնատկություններով, ուրեմն շեշտադրելու համար հասկացա։ Մյուս քննադատումը որ հնչում էր կրոնի հետ կապված էր։ Կրոնի հետ կապված ես տեքստի մեջ անդրադարձել եմ անկանոն որքանով քրիստոնեությունը բավականին մանրամասն։ Հա, այս հատվածը ինձ մեղադրում է այն գրագետ հարցնան էլի, որտեղ տեղյակ չեմ այդ հարցի մասին, եկեղեցու պատմությունը հանեցին թե դեռ կա։ Չէ, եկեղեցու պատմություն արդեն դուրս է գնացել, ինքը արդեն այսպես ասած ներդրված է այս պատմության հետ։ Այս տեքստի մեջ հիմնականում 안դրադարձել եմ այնքանով որքանով հա համասարակությունը ապահելու ապավովելու համար նաև։ Եվ, տեսեք, օրինակ ինձ քննադատումն է, որ ASCII-ը շատ լավ իջեցի բանը, սակ պարթևի վերաբերյալ հատվածը, որ ասում է միտող, միտողը 안դրադարձած, ինձ մի դեռ պիտի ասեմ, որ ոչ սակ պարթևին 3 տեղ 안դրադարձ կա, եւ որ ասում են թերագնահատել եմ նրանի փոր սակ պարթևին, ոչ մի թերագնահատում չկա, ընդհակառակը, օգում եմ գտնեմ հիմա այդ հատվածը որ ավելի հստակ ուրեմն շեշտադրումով խոսեմ, տեսեք, ահա։ Ինչու է դա կարևոր այսօր այդ բաժնում, Եվ, ու, որ ամփոփում եմ, տեսեք, հայոց այբուբենի գյուտի, աստվածաշնչի թարգմանության եւ ինքնուրույն գրականության ստեղծման շնորհիվ Մեսրոպ Մաշտոցը Վրամշապու արքայի եւ կաթողիկոս Սակ Պարթևի աջակցությամբ հոգեվոր նորոգման ծերմեր տարածած այս ժողթի մեջ հստակ տրված է 3 մարտու այս կարևորագույն մարտկանց դերակատարումը երեքն էլ շատ կարևոր են ավելին ասեմ մարտի դեթը չզլանային եւ այս նույն թեմայի թեմա վեցերորդի այս QR կոդը վածային քարթային այստեղ ավելի մանրամասն կա Սակ Պարթևի Մեսրոպ Մաշտոցի մանավանդ մասին ավելին Մեկ ուրիշտեղ ես երբ որ ներկայացրել եմ, նայev որ նախկինում ուշադրություն չեն դարձնում դասագրքերի պարագային, ասենք իրենց չեն աշակութային բաժնում ուշադրություն չեն դարձրել։ Ես այստեղ ավելացրել եմ մի բան, որը ելի մոռացել են մարտիկ ուշադրություն դարձնել, տեսեք, ցուսանական, ուրեմն տարածվածային ցուսանական երկերը դրանց կողքին 5-րդ դարի դարում սկզնավորվեց եւ զարգացավ նաեւ հոգեվոր երկը, օրհներքը։ Դրանց ուրեմն որը Հետագայում կոչվեց շարական։ Առաջին շարականագիրներն են Մեսոպմաշտոցը, Սակպարթևը, Մովսես Խորենացին եւ այլք։ Ինչ են ուզում դրանից ասել, ուրեմն տեքստեր, որ կրկնում եմ QR կոդով, նաեւ գումարվում եւ ավելի ուրեմն ինֆորմացիա է տալիս։ Մարտի պետք է նաեւ այդ QR կոդերին ուշադրություն դարձնել, որովհետեւ QR կոդը ավելի շատ ինֆորմացիա է ելում եւ այդ հատվածում ես աշխատել եմ մի քիչ ավելի սեղմ տեքստը տալ, որովհետեւ նաեւ այդ անհնարությունը եք ասեք, թվային տարբերակը շատ ավելի լայն է, այո, տ Ուս ընդհատվում է որ աշակերտները դարել են կարդալու։ Պարտադիր, որովհետեւ հանրահարցումներ մեջ կա, տեսեք մի լիքը QR կոդեր կան, օրինակ տեսեք այստեղ Տիգրան Մեծի վերաբերյալ հատվածում ես տվել եմ Վիվալդի Տիգրան Մեծի օպերայի հատվածը, որը اس QR կոդը միացնում են, իրանք լսում են, որ Տիգրան Մեծի մասին էսպիսի օպերա կա, հատվածը, որը պահպանվել է, եւ ěli ուրիշ բաներ իրենք արդեն կարող են որոնումներ տան կամ վերցնենք, ասենք, բանը, Վարդանանց եւ Վահանանց պատերազմի դեպքերը, որտեղ երկու QR կոդ կա, որոնցից մեկով Վահանանց պատերազմի հատվածը կարող են ուսումնասիրել, խնդրեմ։ Իսկ մյուսով արդեն Նվարսակի արժույթան հետ կապված բանը՝ իրավիճակը։ Ինչն այ mëղադրում է, թե ինչի չեմ գրել Վահանանց պատերազմ, բայց ո՞նց գրեմ Վահանանց պատերազմ, եթե որ այդ պատերազմի հիմքերը Սակ Բագրատունին է դրել եւ վերջին մի տարում, որ զոհվեցին, որ շարժումը շարունակել է Վահան Մամիկոնյան, այսինքն այտի ինչ մի խնդիր է ը պատերազմի ինչ որ անվանման ես իմ ինչերով կրկնում եմ վահանած պատերազմ, որ ասում եք, ինչու եք ասում, արդյոք վահաններ ամբողջ այդ պատերազմի հերնակը թե սակ Բագրատունին, որը նաև խորենացուն պատվիրել է գրել հայոց պատմությունը։ ա, Իսկ ուսունասրություններ կա ո՞նց են աշակերտները այդ պատմությունը յուրացնում։ Հայաստանում արդյոք բավարար ծառայած կամ տեսեք ըը իմ գրքի հետ կապված նաև ելի այդ միսի արտահայտությունները եղան որ բարթ է լեզուն ես անկեղծ ասած աշխատել եմ հնարավորինս ինքը parts նախադասություններով գրել տեքստը եւ նախոր դասագրքերի համեմատ ցույց է մի քիչ տարբերվի որովհետեւ նրանց մեջ ավելի էպոսային բան կա երանգներ կային եւ ը տեքստը նախորդ այնպես էր գրված, որ կարող էր անգիր անել։ Ա, Այս դիրքը անգիր չես կարող անել։ Այս դիրքը պետք է ուսումնասիրես, որտեղ տեսեք ամեն թեմայի հատված, որ я սկսում եմ գրում եմ այս թեման ուսումնասիրելով կ կարողանաս։ Սա է կարևոր, այսինքն ամեն մի հատված աշակերտը ուսուսի օկնության պետք է ուսումնասիրի։ Ոչ թե անգիր անի։ Իհարկե անգիրանելու համար սա արդեն դժվար կլինի։ Եվ նախադասությունները չեմ տարել པարզունակեցման։ Հնարավորինս եւ օգտագործել եմ այնպիսի բառապաշար, որը դիพลոցական բառարաներ կան, չէ՞, աշակերտների համար, դրան շրջանակներում լինի։ Եվ եթե ենթադրենք, բայց չեմ իացուր որ մի երկուտեղ իրոք դժվար անկալելի ինչ-որ հատվածներ լինեն, եւ եթե այդպիսի հատվածներ կան, ախր շատ ëntir լավ միջոց է որպէսի պատմության ուսուցիչը համագործակցի հայոց հայոց լեզվի ուսուցիչի հետ։ Ինչ vad ban է, այդ հարցը քննարկեն այնտեղ տերում իմանալու մի քիչ ավելի խորացնելու բանը եւ ա, իսկ դասագիրքի միջալյոց ինքը միջառարկայական է նաեւ հանրահարություններ կան որ ասում եմ գնա քաղաքացիական հետարա գնա հայ-լեզվի հետարա գնա հասարակագիտության հետարա ոըլի այդպիսի տարբերակներով հիմի շատ ընտիր լավ առիթ է որ կարող են նաեւ հայ-լեզվի համագործակցաբար ինչ որ բաներ անել Բաց դեռ ոնց որ մեր դրոստը ես չեմ իհավես վերջել որ առարկաները իրար մեջ համագործակցեն։ Սուրավարի այս կտրվածാണ്։ Հիմնականում կտրված են, եթե արվել են, ապա ուսուցիչների շնորհիվ։ Հա, ինչ որ։ Մայն ուսուցիչների նախաձեռնությամբ, այսինքն դասագրքն ինքն է արդեն նախաձեռնում դա։ Հա, հենց այդպես։ Իսկ ուսուցիչները հետին ճաշքան կատարվում, օրինակ առանձին ձեռնարկով։ Այո, առանձին ձեռնարկով, տեսեք, իմ նորամուծություններից, այսպես ասած, որը նորություն չէ Հայաստանում, արդարպես դասագրքի մեջ նորություն, ը պատմական մտածողության բանա ձևակերպումներ հիստորիկալ թինքինգ որը տեսեք արի մտքում արդեն կարծեմ 50 տարուց ավել վերջին մանավան 30 տարիների ընթացքում քննարկման թեմա է որը պեսի հասկանան պատմությունը ինչու են ուսումնասիրում չէ այդ պատմական մտածողությունը հենց դրա համար է որ պեսի ամեն մի թեմա որ ուսումնասիրում հետազոտում ես աշակերտների մոտ որոշակի համտություն ձևավորվի Եվ տվյալ παραգային ես իմ դասագիրքը կազմելուց օգտվել եմ հմտությունների այն մի մոդելից, որտեղ տեսեք, շատ կարևորում եմ հմտության 4 տեսակ, որոնք էլ իրենց հերթին առանձին հմտություններ, որ բերում են ընդհանուր 9 հմտություններ a ձևակերպում։ Այսինքն աշակերտը որ այսպես ուսունասին, տեսեք ինչքան կարև է պատմական պատճառականություն սա ինքը պետք է կարողանա տարբերել եւ սրանք կարեւոր են նրան ոչ միայն պատմության համար այլ ընդհանրապես կյանքում պատմական պատճառականությունը պատճառականությունը քոզալիթինա այո կարող ենք այդպես ասել ուրեմն տեսեք ինքը այդ պատճառականության կոնտեքստում արդեն կարողանա տեսեք այստեղ այստեղ նույնիսկ ունեմ այդպիսի բացատրությունը նայ բացատրում եմ որ պատմական մտածողությունը ներառում է բազմաթիվ պատմական պատճառների եւ հետեւանքների փոխարաբերությունները բաթալելու, վերլուծելու եւ գնահատելու ունակություն։ Այն տարբերում է երկարաժամկետ, միջնաժամկետ եւ կարճաժամկետ հրանակարները, ինչպես նաեւ զուգադիպությունները, պատճար հետևանկային կապերը եւ հարաբերակցությունները։ Սրանց հիմնան վրա ինքը պետք է գա, tesek այդ իբրեւ օրինակ վերելեմ այստեղ դիցուկ արտաշես առաջին արքայի Վերա փոխությունների եւ Տիգրան Մեծի կայսության ձգտումների Հայաստանն Պարթևարշակունների հաստատման եւ Ռոմեական-Պարթևական քաղաքականության վերաբերակ քնարկումներում այդ պատճառականության բանով կարող էս գնալ։ Կամ ուրիշ ընդտուններ, շարնակականություն եւ փոփոխություն, parbératsum, համատեքստայնացում, որն ամենակարևորն է այսօր մեր շատ շատերի մոտ է բացակայում համատեքստայնացման այդ երևույթը, որտեղ տեքստից կտրում, որտեղ ուզում օկտագորձmen, այդպես չի։ Եթե որ համատեքստայնացում, այսինքն որտեղ, երբ, ինչպես, ո՞վ Այդ կոնտեքստներում պետք է քննարկես, որպիսի պատմությունն կան գլին։ Եթե դու տեքստից փոկում ես միտումնավորություն ես հարցում, արդեն պատմությունը կեղծվում է։ Այդպես է կեղծվում։ Համեմատությունը, այդեղ պատմական փաստարկը, պատմական համապատասխան ապացույց կամ, բանը, հիմնավորումը, մեկնաբանություն եւ համադրությունը։ Այս հմտություններն են նայվ դասագրքի այդ քննարկումների համատեքստում առաջադրանքների միջոցով։ Դրանք են զարգացվում նայվ աշակերտների մոտ։ Հասկաց վածը ի՞նչ է կարծում օրինակ 21-րդ դարան որ բոլորը սօրել ենք այդ մի քանի վարկանանած վիդեոներին կամ մեծ մասը անգամ վերնագրից ենք կողմից քարթում։ Այս հմտությունները հնարավոր է որ ուսուցիչները կարողանան աշակերտների մեջ մտցնել։ Ինձ թվում է, այո, եթե քննարկումները կընթանան, որտեղ ամենա կարևորը այս քննարկումները նաև քնադատական մտածողություն է։ Եվ եւ դասագրքի մեջ այնպես եմ երբեմն տեքստերը կազմում, մանավանդ սկզբնախմբյունների այդ աշխատելու այդ համատեքստում, որ երկու տարբեր բաներ են լինում, որոնց միջոցով կարող է քննադատությունը ծնվել։ Եթե նույն բանը ես այսքան գրեմ հենց այսպես ու վերջ, ոչ մի քննադատական մտածողություն չի կարող ծնվել։ Դրա համար ես վերցնում եմ եւ Balkanian, եւ Haykakan, եւ Oasis-ների, եւ Lernalanderi տեսությունները, որոնց քննարկման արդյունքում արդեն քննադատական մտածողությունն էլ է դուրս գալիս եւ եզրակացությունն էլ համապատասխան գալիս։ Սա ամենակարևոր իրողությունից է, որով եթե կը քննեմ, պատմությունն ուսումնասիրող պատմությունը, պատմությունը սովորող աշակերտը պարտադիր չի որ դառնա դա դա պատմաբան, yeah. բայց ինքը ինչ որ սովորում է, դա պետք է իր կյանքում պետքական լինի։ Սա յուս կարևոր իրողություններից է։ Ես նայեցի այստեղ, տեսեք, փորձել եմ նայev գիրառականությունը ակտիվացնել պատմության ուսումնասիրության, պատմության սովորելու համար։ Այդ, այդ այ, այ, այ մեքովս գիտեք որտե՞ից կարագա, չգիտեմ, ընթադրում եմ այս թեման ով ոդկասթում խոսացել ենք։ Օրինակ սովետական ուսանողության ժամանակ շատ ուժեղ աղը ը ֆիզիկա մաթեմատիկական ուղղացությունը, իսկ պատմությունը, չգիտեմ, լեզուները, մնացած ամեն ինչը որը ավելի տակ մի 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 բանիտա կարանքում չենք social science շատ ավելի թույլ ա եղը։ Պատմությունը եղելա ապրոպագանդայի դեսքով այ չգիտեմ ամեն ամեն ինչի մեջ լեզուն գտնվելա գաուտացման տակ ասենք ուսումնասիրությունները քիչ են վայդյո թե սմնացենք օրինակ հայոց լեզում գիտեք ինչ ուժեղ ազդեցություն ունի ռուսերենի հայ հարկ է ոչ էլ այս ու այդ ռուսան շատ կետադրություների ոչ միայն ավելի քերականական կառուցների կետադրական բաների հետ կապված սուղակի մեզանում դերևս նորնոր են այդպիսի բաները արձանագրվում ու նորնոր նկատվում նույնիսկ հրաշբայադյան ավելի վաղ դրա մասին անդրադարձել է եւ շատ լավի անդրադարձել բայց հետազոտություններ չկան պետություն <tune> <tune> պա նույն գաուտացման բաներով դա պայմանավորված է նրանով որ պետության ինքն է իր քաղաքականությամբ քանի որ ռազմականացван այսպիսի process-եր գնում ֆիզիկան, քիմիան, դրանք ռազմական ծառայության։ Եթե հայաստանը բանը ընդհանրապես պատմությունը ռազմական այդպիսի նկատառումներով լիներ, ինքը եւս կարող էր աշխատել, բայց իր տեղը եւս ռազմական դաշտում աԵղել ռոպոգանդայի հատվածով։ Դրանmore ինքը իջեցվել է այդ համակարգում եւ պատմագիտություն փիփ գիտություն լուրջ չի անցալվի։ Իսկ ո՞նց է գործաբերվում այն տեսուսանը օբբանը, որ սովետական միությունը օկներա հայկական ինքնության ստեղծման մեջ դե ուզենք թե չուզենք խորթային իսկ այս կան ժամանակակից հայի ուրեմն ինքնության մեջ մասնակցություն ունի խորթային միությունը այո այդ 70 տարիների ընթացքում որոշակի ինքնութենական դաշտ է ձևավորվել բայց մի խորթային միություն անցել է այդ ինքնությունը դեռևս կա եւ եւ որ մեր մեջ այդ հակասությունները գալիս են ժամանակակից աշխարհի եւ այն անցած աշխարհից է հակասություններից է գալիս մենք ունենք մեզ մեզ մեր մեջ այն ինչ որ մի բան որը անունը դնում ենք նույնիսկ ավանդույթ առանց հասկանալու որ այդ ավանդույթ ասվածի մեծ մասը խորթային ավանդույթն է yeah. եւ գաղութային ավանդույթն է անկամ մեզաննում վախենում են այդպիսի ձևակերպում՝ տալ որ խորթային անցյալը դա գաղութահայ անցյալ էր գաղութ մեր համար մեր հայկականի կոնտեքստում գոն, եւ այդ գաղութացվածությունը մենք չենք բանանում հասկանում եւ որպեսի կարողանաս այդ ինքնությունից այդ տրված այդ իրողությունը հartifactIdես նոր ինքնութենական դաշտում ձևակերպես արդեն նոր համատեքստում ո այս դեպքում տեսեք, դե ուսում եմ բար օկտագորցցին ու այդ <դդ>, այդ դեպքում շատ բաներ որ մեջ մեջ մտածał ու շատ բաներ որ մենք 팟կասթ մենք որ մեր ինքնության մասը, պետք է ցանկ�ենք հարցի տակ դնենք։ Հարցեր։ Այդ ժամանակ ըլնելուա հանրային շատ մեծ քննարկումներ, քրիվներ, անգամ ծիախարորված հարցակումներ այն մարքանց վրա որ այդ հարցերը վարսահացնելու նաև ոնակ շուգնամ եվրոպամ կամ ամերիկայի նորություններ եթե հետեւում եք նման բաներ են դեղ, այտենս լրիվ սօրա կանա։ Իհարկե որտեւ իրենց հասարակություն արդեն այդպես է կարոց բանը։ Ինչոր դրոցում, ինչ որ գիրքա դուրս գալի հետո այդ գիրքը, չգիտեմ, ծնողները որոշման պետք է արկել են, ինչ որ մի գաղափար սկսում են քննարկել, որ ռուս խումբը ասմատիկ գաղափարը վտանգավոր է բայց միշտ երկու խումբ կա որ գաղափարի տարբեր անկյունների մասին խոսում ու եւ չեն վախենում հա ամեն խումբը մտածում որ ինքը ինքնա ճիշտ կարող է մեծ հասարակությունների համար նորմալ բայց, եայց, հասարակությունների, է բայց մյուս կողմից ասեմ փոքր հասարակություններում եթե մենք գոնեն կարևոր հարցերը շուրջ կոպիտ ասած դոգմատի մտածելակերպ ճան են գոր էս դոգմա էս տաբու է սրան ձեր չենք տալիս բասմյուս կովնից է եթե մենք տոնց թեմաները դնենք փաակիտակ չք քննարկենք մեր մոտ տենցը չի ձևավորվի լինում է ինչ որ կա կանալատական կանալատական մտածողություն հա շուտ տենց պետույսի խնդիր կա մեր հասարակության մեջ էսպիսի մի ներբությունն էլ կա օրինակ տեսեք պատմության դասագրքի մասին ով արտնացավ գրեց առանց գազ ասма ես չեմ կարդացել բայց երբ որ չես կարդացել ի՞նչ բայց մյուս մյուս տարբերակներով այսինքն parzma որ ամբողջ ազգը փաստորեն պատմության մասնագետ է եւ էս փաթիշովի բանի մասնագետ ենք դառնում մի շափած վակցինա մի շափած պատմություն մի շափած ռազմագիտություն ճիշտ է բայց դեր քննի հետեւյալն է քնարկում ասվածը չի նշանակում եсպես՝ յաբախտի խոսել, յենթադրություններ անել, քաղաքից դուս կարծիքներ ասել։ Խնարկումը յենթադրում է ուրեմն հիմնավորումներ եւ փաստարկումներ։ Մասնագիտական դիտարկումներ, այո, մասնագետ է պահպանելով նաեւ գիտական էթիկան։ Էթիկան, հա, էթիկա։ Հարգանքը նաեւ, եւ եթե դու հոգատար ես, այդպես ուզում ես, որ լավ բան լինի, ուրեմն այդ այդ ամատեքստում էլ խոսիջ։ Եթե որ դու կո ձևակերպումների մեջ ինչ որ անընդհատ դավադրա աշտական ինչ որ բաներ էս ձևակերպում արդեն ցույց է տալիս որ դու կապ չունես դիտության հետ mm. մանիպուլյացիա էս անում բայց նշեցիք որ նաև որոշ կառուցողական կնդատություններ այո որնակ այնտեղ կային բաներ որոնք նկատվել են եւ ե հանպայման ամբողջ մի տարվա ընթացքում այսպես կհավաքենք ընթացքում նայվ կփոփոխվեն որտեվ բերի պակներ կա չեք ի հերքե ընդունելեք ու պետքա փոխել մենք նույնիսկ շնորհակալություն ենք հայտնել որ օրինակ ուրարտուի քարտեզը օրինակ սխալմամբ իշպուինի ժամանակների քարտեզը տեղադրվել է արգիշտի արգիշտ երկրորդի ժամանակների քարտեզի մեջ թեպեսայով էս մանիպուլյացիայի ուրեմն նայվ առի դտվեց որ բայց կոնկրետ սխալ ա եղել։ Իհարկե սխալ է եղել, ասել ենք ու շնորհակալություն ենք հայտնել, բայց ու չէ, մարդիկ ուրեմն չեն բավարարվում դրանով, դրա մեջ դավադրություն են տեսնում եւ հատուկ շեշտում են որ միտումնավոր այստեղ հենց այս քարտեզն ենք դրել, որտիսի Հայաստանի Հանրապետության ժամանակակից այս տարածք ուրարտուի մեջ չներառվի։ Իսեր Աստու հայերեն ասում ենք Իշպուինի ժամանակների քարտեզ, իսկ դա նշանակում է, որ Իշպուինին եւ անգամ Մենուան մաքսիմումը հասել են Արաքսգետ այս տարածք չեն եկել էթունի պետությունը իրանք չեն նվաճել դա նվաճել է արգիշտի առաջին արքան եւ եթե աբան ինչ որ տեղ դավադրություն տեսնել չգիտեմ չկա էպսիբան ես նոր որոշ մարդիկ تنس շատ մեծ կարծեք ունեն մեր մասին որ մենք պատմություն են աս լավ գիտեք հա շատ պրիմիտիվ ban-ը շատ շատ իրական շատ ban-եր չգիտեմ եք մեր պատմության մասին հա կամ ասենք այդ բանը հայտի ես, ես դարնավոր, ու ինստուտու կարող է արա էս էս ամեն ինչ կարող է արի դառնալ որ սկսենք 18 երկարացնել ես ինձ հետ դրա համար ասում եմ դրանական կողմից գոնե այդ մեկը <haha> պիտի լինի ես հույս ունեմ օրնակ ասենք հոմոսապիենսի բանը տեքստը իմ համար զարմանալի էր որ ճարցեցի որ բոլոր նախկինում գրված դասագրքերից ոչ մեկի մեջ չկա մանրամասնությունները այնտեղ բոլորը խոսում են նախամարտուց եւ միанկամից հայկական լեռնաշխարհ եւ ըհ իմ դասագրքի մեջ արդեն մտրել եմ ժամանակագիտության այդ հատվածը որ ինչպես է մարդկությունը գաղթել աֆրիկայից, չէ այստեղ հոմոսապիենսը, կասենք, նիանդերթալցին, նաև հոմոէրեկտոսն ավելի շուտ mm -hmm. ժամանակներից եւ մարդիկ այդտեղ դնում քնարկում են ո՞նց ինչպես մեզ գաղթական եք դարձնում մեր հայկական լեռնաշխարի բնիկներն են, ենք այստեղ են զարգվել բան իսեր աստծո ո՞վ է դա հերքում մարդկությունը աֆրիկայից եկել Եվ Homo sapiens-ը հայ չեր։ Ոչ էլ, ոչ էլ, ասենք էլի շաֆսուրտ է արաչը։ Ստացվում է աբսուրդ էլի, եւ նույնիսկ ավելի ասում են Ազոխի քարանձավում 300.000 տարի առաջ, քա Ազոխի քարանձավում 300.000 տարի առաջ ծնոտ են գտել, ասում եմ գիտեմ, դա նեանդերթալցու ծնոտ էր։ Հիմի կողնորոշվեք, մենք նեանդերթալցիներից ենք, թե Homo sapiens-ից ենք։ Եվ ոմոսապես հայկական լեռնաշխարհում որ ասում եմ դարձել է etelen քնարկման թեմա դարձել այսինքն հանգրվան հայկական լեռնաշխարհը այսպես տեղաբաշման հանգրվան, հանգրվան է եղել որ այստեղից բաշխվել են ամբողջ աշխարհը մեն գնացել բայց հենդ եվրոպացին հայկական լեռնաշխարհում է ինքը իր ձևավորումը ստացել եւ այստեղ կա այդ քարտեզը որը ելի դարձավ մանիպուլյացիայի արդյունք որտեղ նշում են որ հավանական չէ ենթադրյալ նախահայրենիկ Well, իրանք ասեն ոչ թե ընդդրյալ նախ հայ իննիկ, մենք այստեղ ենք, այո, մենք այստեղ ենք, բայց դա մեր մասին չէ, սա հն եվրոպացիների մասին է, քարտեզը հն եվրոպացիներին է վերաբերվում։ Դե գրեք, սկզբում մենք ենք եղել, հետո էս պատմությունը։ Հա, ստացվում է այդպես։ Հետո հոմոսապենսները։ Այո։ Etelmus, ուրեմն թյուրիմացություն ունեցել են, կար்கի ասենք պրիմիտիվ բաներ են ասում, ասենք Ուրմիո լիճի փոխարեն ես գրել եմ Ուրմիա լիճ։ Իսեր աստո, բացեք Հայաստանի հարակից հաշգրաագրական բարարանը եւ տեսեք այնտեղ կա երկու ձևն էլ երկուսն էլ ճիշտ են եւ առաջինը ըndвориում տրված է ուրմիան ուրմիոն գրափարյան տարբերակով է հասկացա բայց դիտեք չէ բանը գենետիկ անալիզները ցույց են տալի որ մարդկության մեր հոմոսապենսի մեջ քախվաս տարածած շրջանում 3-ից 5% նեարդատարն է այո կա որովհետեւ հետք կա հա այո դրա մասին է խոսում որոմեն это этозотоությունների նոր վերջին շրջանի այդ տվյալները որոնք արտակարգ հետաքրքիր են միջալից գենետիկական այդ ետեզոտությունները նոր ասպարեզ են եւ նույնիսկ վերջին շրջանում արդեն նույնիսկ հայաստանի մասնագետները եւ ասեմ հայաստանից լավ ակտիվ մասնագետներ կան հայերենով չեն տպագրվում այստեղ դրսում կան բայց հայերենով մի քանի տարի առաջ եպիսկոպոսյանը չընթwidehatվող կոդվերնագրով արտակարգ ետակքի ետեզոտություններ տպագրեց որ ես նկատի եմ ունեցել դասագիրքը նաեւ գրելուց ի՞նչի մասին է հայկական գենետիկայի մասին եւ այդ ետեզոտությունները ինչպիսի ճաշխումներ են ինչպիսի այդ ելումուտեր են համապատասխան դոմներն դուրս բերում։ Ինքը շատ հետաքրիվան է։ Եվ ասեմ ավելին, որ նաև խաղողի գենետիկան, մյուս մարկերի, գիտեմ, ինչերի էլ գենետիկական հետազոտություններն են կատարվում, որը նոր ասպարեզա ծածում patmutյան համար։ Արտակարգ լայնաընդհարցակուման, լայնոմա patmutն է։ Ահա ու հասկանում եմ, որ sort են իրականացած այդ էնդեմիկաբորիգեն sort-եր։ Այո հա շատ հետաքրքիր է բայց այդ այդ ինֆորմացիան որ կարդացի եթե չեմ սխալվում բանի մեջ էր հենց յուվալ նոյի հոմոսապենս գրքի մեջ էր որ ասինքն է այդ տարբեր ովացությունները մարդկության չգիտեմ հայրեն ոնցտա ասեմ իրան իրանս իրար մեջ ինչ որ ինչ որ կոնտակտ եղել է կոնտակտ եղել է անգամ բազմացում <a> 아침, <a> բայց հենց հետ է հետաքրքիրն է դա որ շատ չի եղել որովհետեւ նայ վերջին ետազոտությունները ցույց են տալիս, որ եստեյական հոմոսապիենսը առածին առաջին գենոցիդն արողն է, որովհետեւ բորը ոչնչացրած չասում, ո, ինքը ոչնչացած ամբողջ նանդերթալցիների այդ համայնքը եւ ավելին, ասենք հարարի գիրքի մեջ է դա, շատ ուրեմն մանրամասն կատրված նաեւ, որ ցույց է տալիս, որ գնում են ասենք ավստրալիային հասնում, այնտեղ կային ուրիշ բնիկների տեսակներ եւ հենց հոմոսապիենսը ասում այնտեղ այդ բնիկները ոչնչանում են։ Եվ այդպեսի բան կա եւ մանավանդ իրancs մտածողության ինչ որ տարբերություններ օրինակ նախկինում կարծում էին որ նյան դերթալցին մի քիչ բութ հանձնավորություն է եղել ավելի բայց վերջին հետազոտությունները ցույց են տալիս որ այո այդքան էլ չէ։ Հա որտեվ իրancs եթե չեմ սխալվում իրancs սուղը հոմոսապենսից մեծ է լավը։ Իրան գրեթե ժամանակակիցներ են մանով համ սմաս պոդքասթը չծերասpan ենք ու իրական մի քանի տեսակներ ի՞նչ հետաքրքիր գներ։ Ու ֆոնսկրնե, օրինակ, ռասիզմը արդեն երևի գույներով չէր գալ, տեսակներով։ Այո, հնարավոր է, ռասիզմին նոր տեսակների ալ նաև կանդիթ է։ Ասինքն չեր վերանալ, նոր տեսակների կանենք, ասենք դու ես հոմոսապենսս ես դու նի արդե դալից ես չգիտեմ։ Դու դինս հետաքրքիրական շատ թեմաներ կա որը շուտ կարելի է խոսանալ, բայց ոնց որ չենք ընտրում խոսանալ։ Օրինակ, մեր ուսուցիչներն են մի քիչ իրենց պետք է նեղություն տան, որ մի քիչ փորփրեն, որովհետև այս դասագիրքը ընդամենը եւս ուղեցույց է եւս տեքստ է ոնց որ ասենք դասագրքի միջի այս սկզբնախփյուրը ինքը եւս այդպիսի սկզբնախփյուրային էֆեկտ ունի եւ սա նայում ես եւ սա հիմա վրա կարող ես ընդարձակվել աշակերտներին հանդասնարություններիով եւ այլն եւ այլն գիտեք մի հատ թեմա կարող որ Ձեր հետ շատ քուզային խոսավ այն 20-րդ դարը կրոնա 3 լեզեր կարելի ասել լիզեր անունը ցը ամոն ստալինը ու հիտլերը որոնք միասին երևի 100 միլիոն մարդու կյանք են խլել այն դա պատմության ընթացքում այն ամենա հայտարար կերպերն են այլոցաներ իրավիճակներից այո ու թե անից հետո ոնց որ մարգուցունը դաս է քաղը դասերի քաղը ու այդ երկրորդ համաշխարհայինտից հետո առ ոնց որ առընթահ դնացել ենք դեպի ավելի խաղաղության հիմա ճիշտ առընթահ պատերազմներ ենք տեսնում Ուկրաինան Իսրայելը մեր պատերազմը բայց եթե դատայնս նայում մարդկության պատմության ամենախաղ ժամանակաշրջանում ենք մենք ապրում բայց ոնց որ հիմա ամեն ինչը էլ իրականում սկսել է ակտիվանալ այո որովհետեւ նաև քաղաքական տեքստերն են փոխվում այեր փոր ինչ որ ճապով այսպես պատմությունից դասեր քաղել է ինքը մի քանի մոդելով ալինում դասեր քաղել է դասեր քաղել նաև ինչպես կիրառելու նպատակով իսկ եթե դասեր քաղում ես դեպի այդ խաղաղեցումը կամ չգիտեմ ի՞նչ էレ կազմակերպելու համար դա ուրիշ է բայց նույն հաջողությամ դու դասեր քաղում ես նաև ռազմականացման ճանապարով այսինքն պարտությունը ո՞նտեղ ո՞նց ա եղել ո՞նց կարելի է շտկել այդ ուղղությամ նորից ասենք հիտլերիզմը առաջտանել ստալինիզմը առաջտանել մաոիզմը առաջտանել այդպիսի դիտանկյուններից եթե մենք մտենակ է դա ծայր քաղելու ուրիշ այ այն վտանգավոր հատվածը կա։ Ոնց են իրանք կարողացել ამը չին հասնել օրինակի համար։ Դե իրանք կարծում եմ այդ նույն օգտվելով ավելի շատ հասարակության, հենց այն հոկեբանական իրավիճակներից, որը որ այսօր մենք եւս էլի տեսնում ենք, Facebook-ը դրա կամ ուրիշպես սոցիալական ցանցը դրա վառ արտահայտիչ տարածքներից է, երբ որ այդպես կազմակերպված բաներով, չէ՞, այսինքն ինֆորմացիան ըլեմն ճշմարտա terrori ընդհացքում դու կարող ես հասարակությանը իջեցնել այնպես մի բիոզանգվացային իրավիճակի, որը դառնա ավելի կարավարելիա դառնա։ Ասենք երբ բոլորի կյանքում էլ մենք եթե տեսնենք մանավանդ Ստալինի, Լեռը եթե վերցնենք, tesek Ստալինի դեպքում մենք գիտենք նշանավոր 37 թիվը։ Ճիշտ է, 37 թիվն ենք fix-ում, բայց իրականում ամբողջ Ստալինյան համակարգը դրա մասին 1937 թվականի պատմությունը, երբ որ մարտիկ ինչ կարքի ուրեմն ոնց ասեմ, ինքան ինքան եսը, ինքան ինքնություն է, ուղակի ոչնչանում է։ Հա։ Եվ մտերմիկ մարտիկ անգամ մեկը մյուսին մատնում է, Իր կանքը իբր թե բերկելու համար եւ այսպիսի շատ դեպքեր ունենք այդ 30-ական 37 թվականի շրջանatomic աշխարհի, որ Ստալինը միլիոնավոր մարդկանց կանխhfillե։ Այո, նույնիսկ իրենց փաստաթղթերը, որ նայեք, ասենք Զավեշտալի իրավիճակներել կան, երբ որ ասենք այնտեղ հռամանը իջեցվում է ժամանակ, որ Հայաստանից պետք է 700 հոգի գնդակա հարվի, պատկերացնում եք այնտեղ չեն ասում, ո՞վ պետք է գնդակա հարվի, ասում են, որ 700 հոգի պիտի գնդակա հարվի և որից հետո ինչ որ Միկոյանը կամ չգիտեմ արդեն լավ չեմ հիշում այդպիսի մի գրություն կա որ բան են անում ասում են 700 կարտեմ քիչ է պետք է 1500 գնդակահարություն լինի և համաձայնվում են արդեն նոր փաստաթղթով 1500 այդպիսի մի բանկա եթե ստվելում սխալվում եմ բայց այդպիսի բան եղել է ի մեր մեր ընտանիքն է դրա պատմություն ունի մամայի տատիկին էլ են գնդակը, papy-ի կինը ասում եմ, մամայի papy-ի կինը էլ են գնդակը։ Իմ maxn-իներն էլ, եւ մորական եւ հորական, մորական կողմից եղել է գնդակահարություն, հորական կողմից aksori-ի անով փախել ավելի շուտ բրկվել է։ Այդ հնարավորությունը եղել է, այո։ Չգիտեմ, ու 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 այս ինչ-ի այս ամեն ինչը նշեցի, որ այդ իրականում այնպես հերո անցյալում չի եղել այս ամեն ինչը, այսինքն մեր papերը, տատերը, դամը ինչը տեսեր են։ Այո։ Ու մեր ծերունիները, որ քիչ թե շատ համաշխարհային խաղաղության մեջ են ապրել, եւ պետք է սկսենք այդ ամենը գնահատենք, խոսենք դրա մասին, որովհետեւ այդ մի բանը երևի կարակրկնվի։ Ու այս անգամ շատ ավելի ծավալի կարանի, որտեղ զենքն է փոխվել։ Այո, եւ դրա համար եմ ասում, որ պատմությունը չի կրկնվում բայց պատմական որոշ երևույթներ կարող են կրկնվել իրենց կրկնության մեջ միևնույնն է չեն կրկնվում, որովհետև նախ իրավիճակը ուրիշ է։ Ձեր ասած տեխնոլոգիաները ուրիշ են, մարտական հոկեբանությունը ուրիշ է եւ հետեւաբար ելքելն էլ կարող են ուրիշ լինել։ Բայց որ այդ երևույթը կարող են որոշ խնբեր կրկնել ցանկանան, դա հաստատ միշտ կա։ Օրինակ հա ռուսական հարաբերություններով որ նայում ես ասմենես ինչի ասես կերկնվում բանանում դե ռուսները ունեն մի մոդել որ շատ լավ աշխատել է ինչու չկերկնեն հը նոր բան չունեն ստեղծելու կարիք չկա որովհետեւ ոչ թե հիմի դրան հակառակ ուրիշ բան դու ինքդ չես ստեղծել օրինակ կամ արեմտյան ներկայացուցիչներ հայաստանում իինչոր մի մոդել ունեն գիր առել են լավ էլ աշխատում է այլ ինչի պիտի նոր բան որինեն Հա կան երկու մոտեցում։ Եթե դու ինքդ չես այդ բանը մենջեր դրանք մարտահրավերներ են եւ քաակիտական մարտահրավերի էֆեկտ է այնտեղ որ դու կարողանաս գիտակցես առանցնացնես, հասկանաս եւ դրան համապատասխան ուրեմն միջոցառումներ ձեռնարկես։ Ինչ ծվում է կարող է, չգիտեմ, ճիշտ չեմ, բայց ինձ թվում է նաեւ պատմության գրքերի մեջ պետք ալն այն փաստը, որ հասարակությանըի տրավմատությունը ինչ առագությամ կարա փոխվի։ Բայց շատ հետաքրքիր կա, եթե չեմ սխալ, ոդկաստում դրա մասին խոսել են կոչվում Ordinary Man, սովորական տղամարդիկ կամ մարդիկ, որի մեջ պատմում է ոնց է սովորական ոստիկանը, ով որ օգնում է մարդկանց փողոց անցնել, չգիտեմ, կատուներ էր ծառից իջածն մի քանի տարվա մեջ կարա դառնա մարդ, որ հղի հրյակնոճը կարա մորթի։ Ու այտենց ասած فاسկա չէ որ ասեմ, եթե դուք մտածում եք որ ֆաշիստական Գերմանիայում դուք կընելու եք Շինգլերը ու փրկելու եք մարդկանց, ապա նույն հավանականությամբ դուք կընելու եք ֆաշիստ, որը սպանելու էր մարդկանց։ Այդ էլ էսի խնդիր կա միջալոց այդ ապատմության եւ արասպելների ուրեմն հարաբերակցության խնդիրն է։ Ես քիչ առաջ որ խոսեցի հայաստագြական լեգենդիա տեսիլների տեսի մասին, նրանք այդպեսի ինչ որ մոդելներ են եւ դրանց զուգայր այլ մոդելներ եւս կան, օրինակ այդ կամ կներեք, կամ սովետական է, 30-ականներին ավելի հավանական է։ Դու Կոֆիտաստաս Գորստովող էсерва։ Գորստովողներ, քան, չի գիտեմ, հարավանից փրկեր, որ չի գտնակա հային։ Ճիշտ է, այս բանը որ նայում ենք մանավանդ մեր օրերում էս Այժմ այն իր ապճակները, որ տեսնում ես, ես պատահական չասեցի, որ սոցիալական կանիբալիզմի էլ հասել մարդկանց պատկերացումը մարդագերության, ասենք թե քուրս խորհրդանշական իմաստով, հա, բոդրիարից եթե վերցնելու լինենք, այդ էտ էտ է բան էր հասունացած, մարդագերություն այդ բանը, որ իրանք այդ ամբողջ զայրույթը բանը, որը մենք գնում է այդ ուղությամ այդ քանդիներ այո դա արդեն սոցիալ հոգեբանական იროգություններ են որոնք քաղ տեխնոլոգիան քաղ տեխնոլոգները իրենք շատ լավ դիրապետում են եւ իտերի կարող են կիրառել հավերժ մա որ կիրառվում է այնտեղ մեկ-մեկ դրամատուրգություններ են այս հա բան մարդկանց փոխվում ու ինչ որ նենց ուղությամբ հագնան որ դու չես կարող պատկերացնել այդ մարտը կարող իրենց պարկան թեկոս ես կամ դու կամ բոլվրոսը կարող են այդ ազդեցության տակ ընկնենք ես դրա համար պատական չէր որ օրը ելի այդ 1984-ի հատվածը ելեցի երկու եվրոպանոց հاة ատելության երկրոպեները որը կրկնվելու ընթացքում դարձնում ատելության շափաթ եւ հետո նաեւ դարձնում ատելության ամիս որ паստորեն ինքը կարող է հենց հաту, հենց այդ ատելություն, այդ հրահրմամբ, ողքեվորմամբ, հենց ատելությունը բանը, որը տանում է մի քանի, ուրեմն, լիցքաթափումների, որ ըստ ողելի վեպի համատեքստում եթե գնանք, այնտեղ ուրեմն ստեղծագործողների այդ ավանտյուրայից են նայ բրգվում պրգ, եւ նեկել ստեղծագործական վտանգավորության խնդիրներն են լուծում, որ mm. հանկարծակի ինք բան հասարակությունը ուրիշ բաներ չմտածի, հենց այս քարակուսու մեջ ինքը մտածի։ Դերով հետո հա տոտալիտարական ռեժիմների կամ չգիտեմ, կիսատոտալիտարական ռեժիմների համար ամենավատանգավոր մարքամ երևույթը մտածող ստեղծագործ մարտն է, որ կարա նոր միթ կստեղծի։ Այո, Չարենցը այդ մի քիեր բաներից էր։ Ռուսաստանում հələ տեսեք ի՞նչ մտավորականներ են զոհվում, ասենք Օսիպ Մանդելշտամ, ոելի ուրիշ կերբաներ, որոնք չեն ծառայում եւ ների ուրիշ մտածողություն ունեին։ Հմ հա սովետական ռեալիզմի շատ շատ տես օրինակներ կան։ Նա։ Չգիտեմ։ Բայց մեկ հայկական իմ կարծիքով եկանք այն մտքին, որ պատմությունը իմանալը սովորելը շատ կարևոր է, բայց ոչ թե միֆերը, էպոսները։ Այո, այլ այնս պատմությունը։ Էդը լավ պետք է իմանաս, բայց էդ էդ իրապետը է, թե պետք է ասես, իրական պատմությունը գոնե այն մարդիկ որ կառավարում են։ Ու ամենակարևորը, էդ միֆերը կանդելու Իրողությունները պետք է հասկանան, որ պետք է հասկանան այդ միֆը, որ ստեղծվելա ի՞նչ նպատակով է ստեղծվել։ Ո՞վ է ստեղծել, ինչու է ստեղծել։ Եվ արդյոք այսօր այդ միֆը դեռևս պետք է գործի։ Ներբություններ կան, եթե դու պատմությունը լավ ուսումնասիրես, շատ հագես կարող ես հասկանալ, թե այս միֆը որտեղից է գալիս։ Ասեն կարեմուդքից է գալիս, Հյուսիսից է գալիս, Արևելքից, թե Հարավից, օրինակի համար։ Կամ տեղական դաշտից որտեղից կարող է այդ միֆը գալ մինչև մեր տրանզիցիոն հարցի անցնելը մի հատ է հարց տամ ձեզ։ Ու խոստանում եմ, ել չեմ տանջի։ Ձեր կարծիքով պատմության առումով այսօրվա հասարակական առումով մեր մեջ ամենավտանգավոր մտածմիֆերը որոնք են։ Ա բարդ հարց եք տալիս։ Ամենավտանգավորը ամենավտանգավորը երբ որ պատմությունը վերածում են հերոսների եւ դավաճաների ձևակերպման։ Դա ընդհանրապես փակում է պատմությունը ինչes հասկանում ինչ ի՞նչ պատմություն է, հեշտ ա, դա հեշ է։ Դա ամենահեշտ ձևակերպումն է։ Երևույթը իրողությունը հասկանալու փոխարեն կամ ասում ես հերոսականացնում ես, կամ էլ դիվայնացնում ես, դավաճանի պիտակի տակ բարձը փակում ես։ Սա ամենավտանգավոր, ուրեմն, համակարգն է, որը պատմության մեջ ըստ ծեղչ պիտի ունենա։ Պետք է հասկանալ երևույթները առանց այդ ձևակերպումների հասկանալ ինչա ներկայացնում escom-ը, ինչա ներկայացնում escom-ը, հասկանալ դրանք իբրև ծրագրեր, իբրև ինչոր մոդելներ։ Համակարգեր։ Համակարգեր, որոնք իրար հակադիր են եղել, ինչու էս մեկին դիվայնացնում են, մեկին հերոսականացնում, ինչու։ Ո՞վ է դրա, ուրեմն հետևում կանգնած այդ դիվայնացնող կամ հերոսականացնող იროղությունը։ Սա էլ արդեն էլի պատմության այդ քննադատական մտածողության առավելությունն է։ Իսկ այլիշ մի فرق կնեսեք։ Հիմնականում դա մտքովս եկավ եւ գաղութացվածության շատ միֆեր կան ֆրկիշների միֆերը։ Հա, այդ ինքնակառուղիացման գաղափարները շատ հետաքրքիր են։ Այո, ես դրա շուտ ոդված ուզում եմ գրել, այսինքն ուզել գրել է, որ սա կեսը գրել եմ։ Ուaki պետք է շարունակեմ, այո, որովհետեւ արտակարգ հետաքրքիր թեմա է։ Ես ազնիվ էդքամ արքանս հետ եմ շփվում տարբեր բաներով քննարկում, բայց ինքնակառուղիացման այդ գաղափարն ի՞նչ է։ Իրա կտորները լսել եի նա պատհانس դատ xmlns ոնց որ ամեն ինչ իրատեغه կցեց էլի։ Հա, մենք ցավոք այդ համակարգի մեջ ենք եւ նույնիսկ մենք չենք ելի մանում, անգամ հայրենասիրության, ազգայինի, չգիտեմ ինչի անվանտակ կարող է տեղ ունենալ ինքնակаղուտացում, որը քես տրվելա դրսից, որտեւ այսօր շատ բան շատ, շատ դեպքերում, որ ազգայինի անվանտակ խոսում են, դրանք սովետական ազգայինի մասին է խոսում, իսկ սովետական է, հենց այնպես չեզոք չեր ստեղծվել։ Մոսկվա mers ծեցրել է իհարկե։ Իս ձեր մոտիվացիան որն է, ինչն է ձեզ ստիպում այն առավոտ արթնանալ, ոաներ են ինչ փո անում եք։ Հա, դիշնածը բարդ հարցեր, երիվի ամենաբարդ հարցներ այս ընթացքում ինձ համար ինչ որ տենց հատուկ զգացողություն չունեմ։ Ես ոնց որ ոնց որ սիրով եմ անում են ինչ որ Անում եը, ամ, չգանել, եմ, ոնց որ չկարողանամ ճանել այդպես բացատրեմ, հա, այդ ինչ որ ես անում եմ։ Այդ սկզբունքով, երբ այդպես էլի շատ կարճ, կոնկրետ, պարզապես չեմ կարող ճանել։ Ձեր շնորհակալություն ձեր ժամանակի, ողջաշխատանքի համար։ Շնորհակալություն։ Ձեր բรรնաս գործընկեր հաջողություն։ Շնորհակալ եմ։